Բոլորին բարի կալուստ եմ մաղթում։ Այսօր 2015 թվականի ապրիլի 16-ին գրգին անգամ Նարեկացի արվեստի միության դահլիճում հավաքվել ենք։ Ինչպես գիտենք, 2013 թվականի սեպտեմբերին սկսեցինք մի շարք, որը գոչվում էր 15-ի 15-ը, և նպատակ էր հետավնդում հայկական փնորանում 15 հայկական փնագավայրի, զուտ հայկական փնագավայրի հազարամյակներով եկած ամբողջ պատմությունը։ Հա, երբ ենք այդտեղ տեղավորվել, ինչ ենք ստեղծել այդ տարածքում եւ այլն, եւ դա ավարտեցինք, ինչպես գիտեք, վերջին դասախոսությունը նվիրված էր Օսմանյան կայսրության 6 հայկական վիլայետների, վիլայետը ստե, հա, Էրմենի վիլայետների թուրքերենով, Վան վիլայետով, եւ բարեմաղթեցինք եկող տարի հանդիպել Վան։ Այսօր այդ եկող տարի հանդիպել Վանի ավելի շատ հրեական դարպերագի հետ զուգահեռելով սկսում ենք մի դասախոսության շարք, որը ենթադրում եմ 8 դասախոսությունից է բաղկացած լինելու, հա, որը գոչում է ինչու ցեղասպանություն։ Հայ ազգը որ 12000 տարվա, հա, կրավոր փաստարկված, հա, պատմամշակութային արժեքներով իր փնորանում ապրող մի ժողովուրդ, ինչ եղավ, որ փնաչնչվեց, ոչնչացվեց իր իսկ փնորանում։ Քանի որ 1915 թվականի մեծ եղերնի, ոչ թե հայոց ցեղասպանության, այլ մեծ եղերնի, ես խնդրում եմ բոլորիս ուշադրություն դարձնենք, որ տեղի ունեցողը 1915 թվականին դա ցեղասպանություն անվանելը ճիշտ չի։ Հայոց ցեղասպանությունը սկսվել է 1894 թվականին եւ Թուրքիայի Հանրապետության այժմյա, հա, Հանրապետական Թուրքիայի վարչական տարածքի ստեղծմամբ 1923 թվականին ավարտվել է, դևել է ուղիղ 29 տարի հարադեպ ցեղասպանություն։ Դա է ցեղասպանությունը։ 1915 թվականին ժողովուրդը ասում է մեծ եղել, որը ցեղասպանության ամենահատկանշական եւ բաղադրիչ մասն է։ Ուստի նախքան այս ինչու ցեղասպանություն շարքի առաջին դասախոսությունը սկսելը, ուզում եմ ասել, որ Նարեկացի արվեստի Եթրոնի Սիրահոժար, ուրեմն, պատրաստակամությամբ նախքին դասախոսություններից ֆորմատը տարբերվելու է։ Սրանից հետո 1 ժամ դասախոսություն է լինելու, և դրան պիտի հետևի 1 կամ ավելի ժամեր, դա մեզնից է գաղված այս դահլիճի, այսպես ասած, հայրենագիտների մասնակցությունից, քննարկում, յուրաքանչյուր իրավունք ունել ասել ձեր կարծիքը, քննարկվի խնդիրը, արձարծվի, որովհետև 100-րդ տարելիցն ենք մտել մեծ եղերնի, և թշվախտաբար, այսինքն ես եմ այդպես քննադում, դա իմ տեսակետն է, չի բարձրացնում այդ էական խնդիրները, որոնք պիտի որ 100-րդ տարին հերիքեր, որպեսզի քննարկվեր, հա, մարդիկ այդ միտքերը փոխանակեին, և դա մեր թշվախտությունն է, դա նշանակում է 100-րդ տարելիցին մենք մինչև հիմա չենք կարողանում ախտորոշել հիվանդության, ուրեմն, պատճառները, եթե չենք կարողանում ախտորոշել, ապա եւ ավակինում սպասել հնարավոր չի, եթե հիվանդը չգիտի ինքը ինչ ունի, հա, չի կարող դրա հագաճարը ունենալ։ Իմ ասելիքները վերաբերում է իմ զուտ համոզմունքներին, հա, նրանք դուք կարող եք վարգած ընդունել, տեսակետ ընդունել, հայացք ընդունել, հա, խոսում է Սարգիսը, Հացպայան Սարգիսը, ես 52 տարեկան եմ, ունեմ իմ գենսապորձը, այս ինչի մասում որ պիտի խոսեմ, յուրաքանչյուրից մի հատ իմ յանքից ես օրինակներ կբերեմ, փաստարկելու համար շատ ավելի ասելիքներս, և խնդրում եմ ձեր, այսպես ասած, ակտիվ մասնակցությունը քննարկմանը, և եթե կարելի այդ դահլիճի լույսը եւս անցնել, լավ պիտի լինի այդ ցուցահանդեսային հատվածի, որ լուսանկարներին կարելի լինի, այո, ըստ արժանույնս հետևել։ Գրգին անգամ ասում եմ, իմ ասելիքները դոգմա չեն, բացարձակ ճշմարտություն չեն, հա, ոչ ոք չի կարող հավակնել ասել սա է եւ վերջ, հա, մենք, այսպես ասած, այս գործի մասնակիտացած մարդիկ չենք, ես ցեղասպանակետ չեմ, հա, պարզապես ասում եմ, այս ամբողջ նյութը ձեզ մատուցելից պիտի փորձեմ յուրաքանչյուրի հանդեպ փաստարկված, ուրեմն, դվյալներ հաղորդել։ Ուրեմն սկսում ենք մեր առաջին դասախոսությունը, ինչու ցեղասպանություն, որը գոչում է ովքեր են ի վերջո երիտ թուրքերը,
Ուրեմն սկիզբում պիտի նշենք, որ մեր բնորանում մենք ինչքան էինք, որին բնաճնչեցին։ Դրա համար գա մի սկանչելի, ուրեմն, բան, այսպես ասած, ցուցակ, որ հիմա դուք տեսնում եք։ Վերցրել եմ երկու երկրների, հա, թվական համեմատությունները։ Մեկը գղզի է, Մեծ Բրիտանիա, առանց Իռլանդիայի, հա, մյուսը Հայաստան աշխարհ, մեր, որ Օսմանյան գաստության ժամանակաշրջանում Իրանի հետ փախման հետևանքով ունեցավ երկու հատվածներ՝ Արևելյան Հայաստան, Արևմտյան Հայաստան։ 1000 թվականին դրա մասին գա 18 հատ աղբյուր։ Հայ ազգի թվականագը երկրակունտում 6 միլիոն էր, երբ որ Բրիտանիայի գղզում ընդամենը 2 միլիոն մարդ էր բնակվում։ 1890 թվականին Սուլտան Աբդուլհամիդի ժամանակաշրջանում Օսմանյան գայսրության հայերի թիվը ուղիղ գիսով չափ նվազել եւ հասել էր 3 միլիոնի։ Երբ որ Բրիտանիայում ազգապնակչությունը 2 միլիոնից հասել էր 30 միլիոն, հա, մարդու։ Թիվերը խնդրում եմ լավ համադել։ 1920 թիվ, երբ արդեն խորհրդային Հայաստանը կար, իբրև pedagogություն, pedagogan միավոր, ուրեմն հայությունը գազում էր 1 միլիոն, դա շատ մոդավոր թիվ է, իսկ Բրիտանիան արդեն 40 միլիոն բնակչություն ուներ։ Սա հենց այս երկու երկրների համեմատությունը ընդմեջում իմ դասախոսության պատկերավոր կփորձեմ ներկայացնել, որ ընկալելի լինի իմ ասելիքս յուրաքանչյուրին։ Ուրեմն, որբեսի մեր բնորանում դեղի ունեցածի հիմքերից սկսենք, ես ուզում եմ այդ թվականագը 1299 թվականին, այսպես ասած, pedagogan գազմավորում հանդիսացող Օսմանյան գայսրություն, 1299 թվականն է, 1300 ասենք, հա, ուրեմն ընդամենը դրանից մի 200 տարի հետո Օսմանյան գայսրության կոյտյան ժամանակ հենց իսպանական իբերյան այդ թերագղզում Իսպանիա, Պորտուգալ այդ ժամանակ դարանչատված չէին, թեր իբրև երկու pedagogan միավորներ եւ թակավորություններ Իսպանիան, ինչպես եւ այսօր։ Ուրեմն ինկվիզիցիայի ամենա բարձրագետը հասել էր այդ բանին, որ իբերյան թերագղզում ապրող ձակումով հրեա ժողովրդին, որոնց կրետը ամբողջությունը սաֆարատ հրեաներ էին, ոչ թե աշկենազ, հա, այսինքն բնիկ, հենց Բաղեստինյան տարածքից սերած ապրիգեն արաբական թերագղզուց սերած, այս 15-րդ տարի հենց այդ ավարդին է լինում, 1410 թվականներին սկսում են մոտավորապես 100-120 տարի է տևում այս ամբողջը, բռնի քրիստոնեացում է տեղի ունենում։ Ուրեմն այդ հրեաների բռնի քրիստոնեացման, հա, գա հադուկ անուն, որոնց կոչում են մարաններ, հա, մարանո, եւ իրենք եւս իրենք հենց այդ մարդիկ, ովքեր բռնի, հա, հրեա ժողովրդից ազգային հրեաները, որ քրիստոնեացվեցին բռնությամբ, իրենք իրենց կոչում են մարանո եւ խոսում են լադինո։ Այժմ Թուրքիայի հանրապետությունում քոյություն ունեցող հրեաները հենց լադինո խոսող այս մարանո հրեաներն են, որ ժամանակին բռնի քրիստոնեացման էին ենթարկվել։ Ուրեմն սա ամենահիմնական գետն է, 3 անգամ, ուրեմն գրոնապողության օրինակները պիտի դրվեն այս ընթացքին, որը պիտի իբրև հիմք ներգայանա այս դասախոսության։ Ուրեմն 1492 թվական Իսպանիայի թագուհին հրեաներին վտարում է Իսպանիայից։ Նրանք, ովքեր ասում են, գուզենան մնալ այս պետության մեջ ապրել, գաբրեն, ինչպես մենք ենք ապրում, աշխատում ենք, արարում ենք, հա, մեր առօրյա բնական կյանքով ենք ապրում, աշխարհությամբ չի սպաղվել ոչ ոք, չի շահագործում ուրիշին, հա, մարդու ամագնու քրդինքը, հա, մենք քրիստոնեական արժեքներին ենք թավանում, ուստի կամ դլնեք այստեղ, գմնակ այդպես, ինչպես մենք ենք, կամ այստեղից պիտի գնաք։ Եվ այդ հրեաները այդ ժամանակաշրջանում Իսպանիա եւ Պորտուգալ թեր չեմ դարանչադում այս երկու հատվածը իրարից, հա, ուրեմն թիմում են բազմաթիվ երկիրներ, այդ ժամանակաշրջանում կար 3 շատ կարևոր խոշոր պետություններ, որտեղ իրենք թե ֆիզիկապես ներկայություն ունեին եւ թե ուրեմն կարող էին, այսպես ասած, իրենց հենց հայրենագիտների կողքին ապաստան խնդրել։
Ուրեմն թիմում եմ Պրուսիայի Գայսրության, Գերմանիա, որը մերժվում է, հա? Թիմում եմ Ֆրանկներին, Ֆրանսիային, որը մերժում է իրենց, հա? Եվ թիմում եմ նաև Անգլիային, որը մերժում է։ Այս 3 խոշոր պետությունները այդ ժամանակաշրջանում 3-ն էլ մերժում է այս ժողովրդի, այսպես ասած, իր սահմաններից ներս գտնվելու բանը, աղաչանքը, շատ նորմալ է, այսինքն մի ժողովուրդ, որը հալածվում է, հալածանքի ենթարկվում եւ ստիպված մի դարդակախտի տարածքից, թե ոչ կարող են փնաչնչել իրենց, ինչ պիտի անի, պիտի ավաստան գտնի ինչ որ դեղում։ Ուրեմն եւ որ նայում են չի ստացվում եվրոպական պետություններում, այսպես ասած, հա 100 հազարների մասին է խոսքը, հա լուրջ թվականակ գտնում են ջարը եւ այդ ժամանակվա Բելգիայի, այսպես ասած, տարածքում Անտվերպեն, հենց հիմագվա Անվերս քաղաքը, որ էլ Անտվերպենը գոչում, որը աշխարհի աթամանթի կետրոնն է եւ ոսկերչության այժմ եւս, հա, որտեղ հрьяները լուրջ բանկային համագարկ էին ստեղծել Պորտուգալիայից, հենց Պորտուգալիա Լիզբոն քաղաքում Մարանո դարձած արդեն 90 տարուց ավելի, հա, բռնի քրիստոնեացված մի ընտանիք, Նասի ընտանիքը, որ նաև Դո Մեդիցիս ընտանիքն է, Ֆրանսայի ամենամեծահարուստ ընտանիքը, Դե Մեդիցիսները, իր ամուսնու կողմից Դե Մեդիցիս, այս կողմից ուրեմն Նասի, իրենք գտնում են ջարը եւ այդտեղից խնդրում են, այսպես ասած, Օսմանյան գայսրության, որ իրենց ընդունի հենց իր սահմաններից ներս։ Ուրեմն Նասի ընտանիքի պատմությունը դա շատ կարևոր է, հա, Դոնա Մարկես Նասի։ Ընտանիքը Օսմանյան գայսրության պատմությունն է։ Չի կարելի Օսմանյան գայսրության պատմությունը սկսած 1492 թվականից մինչև օրերս հանել, ուրեմն այդի մի ամբողջ երկրաշարժի ենթարկվի, ոչինչ չի մնա դագը, ընդհանրապես ոչինչ չի մնա։ Այդ աստիճանի շատ հաստատուն բանի մասին է խոսում, քիչ առաջ թիվերով կներկայացնեմ, Նասի ընտանիքը հենց Օսմանյան գայսրությունում ընդամենը 2-3 տարում հասած թիրքին, որ այդտեղի բնիկ ժողովուրդները զարմացած էին, այս ինչ եղավ, որ այս երկրում այսպիսի իրավիճակ փոփոխվեց։ Դրա համար պիտի իմանանք Օսմանյան գայսրության այդ ժամանակաշրջանի սուլտանի Թակուհու, այսինքն իշխանուհու, սուլտանի Դիգնոջ, ուրեմն գենսակրությունները եւ նաեւ դեղի ունեցածը։ Ուրեմն ամենա 14 միլիոն 980 1000 քառակուսի կիլոմետր տարածքին դիրաբեդող սուլտանը Օսմանյան գայսրության պատմության մեջ փարահեղ անվամ Մուհտեշեմ Սուլեյման առաջինն է, որը դուք տեսնում եք հենց ուրեմն լուսանգարի ցախ կողմում։ Ուրեմն մի բան, որը պիտի իմանալ, Օսմանյան գայսրության սուլտաններից եւ ոչ մեկի մայրը թուրք չի եղել։ Անխդիր ոչ մեկի։ Դա գլինի իմ երևի թե մայիս ամսվա տասախոսությունը, Օսմանյան գայսրության սուլտանների ընտանիքների պատմությունը, հա, ինչ կամ որ գա, յուրաքանչյուր ուրեմն բալադ մտնող գին ինքը իր հետ միասին բերել է նախկինում, այսպես ասած, թեր այդ բալադ չներգործած ավանդույթները, հավադամքը եւ ամեն ինչը։ Հա, ուստի չի գա Օսմանյան գայսուր, որը թուրք մոր ծնունդ լինի։ Իսկ թուրք հոր ծնունդ է, դա ծնունդ չէ, դա այդքան վիճելի է, որ միան դրա արդիվ երևի թե այս վերջին 5 տարիների ընթացքում 20 թե 30 հատ քիրք է լույս տեսել բարձրաբես Թուրքիայի Հանրապետությունում թուրք գիտաշխատողների կողմից, որոնք իրենց ուսումը ստացել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ կամ Պանում, նոր-նոր սկսում են բեղել, որ վայ, այս մի սուլտանը եւս թուրք չի, այդ մի բանը թուրք չի եւ այլն, այս թուրք չի պատմությունը շատ հետաքրքիր է։ Եվ ինձ սկսպանը պետք է ասել, որ մինչև 1912 թվականը, 1912 թվական Օսմանյան գայսրությունում ընդդրությունների դեղի ունեցած, հա, այսինքն մեծ մեջլիսի ընդդրության դարին է, թուրք կոչվելը Օսմանյան գայսրության ժամանակ ամենանսեմացուցիչ բանն էր։ Եթե մի մարդում ուզում էր վիրավորել, դրան կարող էր ասել դու թուրք ես։ Չիգար ավելի վիրավորական բան, Օսմանյան գայսրության մասին է խոսքը, քան մարդուն թուրք անվանելը, հասկանում եք։ 1912 թվականին փոփոխվեց դա,
Ու ասեցի մենք թուրքական բեդություն ենք ստեղծում, սա թուրքերի բեդությունն է դառնալու, թուրքն է ապրելու այստեղ եւ այլն։ Այսինքն այդ ամենանսեմ, ամենավիրավորված եւ այլն հատվածը, որ ընդհանրապես չկա այս ամբողջ այդ պատմության ընթացքում, որ մանգանք, այսպես ասած, խոշորացույցով չենք ճարի, հա միանգամից մեջտեղ էլավ 12 թվական գասնեմ այդտեղ եւ դուք կտեսնեք, թե դրանք ովքեր էին, որ միանգամից ասենց որոշեցին թուրք դառնալ, թուրք իրենց գոչել եւ թուրքական պետությունը ստեղծել։ Սա արդեն Օսմանյան գայսրության ավարտն է, որ վերջանում է։ Հենց իրենքալ վերջը բերեցին այդ հատվածը, այսպես ասած, մի ժամանակում աշխարհակալ թիրք ունեցող Օսմանյան գայսրության։ Ուրեմն Սելիմ առաջինը, ներողություն, Սուլեյման առաջինը, հա, որ Սելիմ առաջինը իր հոր 8 տարի սուլտան եղած հենց արևելյան Հայաստան, արևմտյան Հայաստանի այդ բաժանումը անող մարդու, որ իր հայրն է, հենց 1514 թվականի Չալդրանի պատերազմ, Օսմանյան գայսրությունը Յավոս Սուլտան Սելիմ պատերազմում է Շահ Իսմայիլի դեմ, հա, Շահ Իսմայիլը Իրանից, հայերը, զազաները, հա, քրդական ազգաբնակչության մի հատված Շահ Իսմայիլի կողմից են հանդես գալիս Օսմանյան գայսրության դեմ եւ բարդվում են եւ հայերի մեծ գոդորած է դեղ ունենում 1514 թվականին երկիրը բաժանում է Հայաստան պետությունը, Հայաստան տարածքը, ավելի շուտ ճիշտը դա է, ոչ թե Հայաստան պետությունը, ուրեմն արևելյան եւ արևմտյան հատվածների։ Արևմտյան հատվածը Օսմանյան դիրապետության տակ, արևելյան հատվածը այդ ժամանակաշրջանում Բարսկական դիրապետության տակ։ Ուրեմն այս Փարայեղ Սուլեյմանը, ում յանքը բրգել է մի հայորդի, վանեցի, ուրեմն Մանուկ Կարասեֆերյանը, Վիենայի արշավանքի ժամանակ գերմանացիներին մերժելով թունավորել, հա, թուրք սուլտանին հավատարմությամբ, այսպես ասած, կայլ անելով, ինչի շնորհիվ հայերը թե թաղումներ ունենալու, թե քերեզմաններ ունենալու իրավունքն են ձեռք բերել հենց այս Սուլտան Սուլեյմանի օրոք։ Սուլտան Սուլեյմանի գինը իշխանուհին, հա, Ռոքսելանա անունով, ուրեմն այս նգարը հենց իդալացի գեղանկարիչներն են արել, Լեհաստանի եւ Բելարուսի մեջտեղում գտնվող, հա, մի փոքր ուրեմն քյուղից է գալիս, որը այդ քյուղը ըստ այդ ժամանակվա դվյալների Օսմանյան գայսրության մեջ միայն այս իշխանուհու մասին է, որ ձագումնապանության արթիվ բանավեճ է գնում, մի հատված ասում է, նա քրիստոնյա է, այսպես ասած, կաթոլիկ, լեհուի, մյուս հատված ասում է, ինչ լեհուի, ինչ քրիստոնյա, որևէ դվյալ չկա եկեղեցում պահպանված, դա ուկրաինուհի է, բայց հրեա ձագումով աշկենազի, այսինքն Կարայիմ կամ Խազար պետությունից մնացած թեր 8-րդ տարում հրեությունը, մովսեսականությունը ընդունած ժողովրդից են, որ աշկենազների կրետե բոլորը այդ Խազարների, այսպես ասած, հետևորդներն են։ Ուրեմն այս դիգնոչ, հենց Բալադում միանձնյա իշխանություն եղած ժամանակ ամենա, այսպես ասած, ուժեղ ժամանակահատվածն է Օսմանյան գայսրության, հրեաները Օսմանյան գայսրություն են գալիս, հենց Իսպանիա եւ Պորտուգալիայից վտարված հրեա ազգաբնակչությունը, ուրեմն դեղ են գտնում այդտեղ։ Ուրեմն սա այդ ժամանակաշրջանում բանկային համագարկի, խնդրում եմ լավ իմացեք, 1500 մոտավորապես 40 թվականների մասին է խոսքը, 1540 թվականին Եվրոպայում Մեծ Բրիտանիա, Գերմանիա, հա, ուրեմն Իտալիա, Ֆրանսա, Իսպանիա, Պորտուգալ, հա, եւ նույնիսկ մի ջուղ, հա, ցարական Ռուսաստանի Սան Պետերբուրգյան հատվածում, ուրեմն բանկային համագարկ ստեղծած ընտանիքի պատմությունն է, Նասի ընտանիքի պատմությունը, եւ իրենց ոթիսականն է, այս քարտեզը գրեթե ամեն ինչի հիմքն է։ Ուրեմն Պորտուգալիայից իրենք, երբ որ վտարվում են, Պորտուգալիայից գալիս են Լոնդոն, Լոնդոնը իրենց չի ընդունում, Լոնդոնից գնում են Անտվերպեն, Բելգիա, Բելգիան իրենց չի ընդունում, այդտեղից գալիս են Ֆրանսիա, Լիոն, Լիոնից մի քիչ ներքև հատված, Ֆրանսան իրենց չի ընդունում, այդտեղից գալիս են ուրեմն Իտալիա, հա, Իտալիայում միայն 4 տարիներ կարողանում են մնալ եւ Վատիկանի բաբը խիստ հագատրվում է, ուրեմն այդտեղից դեղապողում են այժմ է Ալբանիայի ամիջապես հարավում գտնվող մի տարածք, հա, որը հենց հիմա Ալբանիայում է գտնվում,
Այդտեղից արդեն հենց Սուլտանի այսպես ասած համացայնություն եւ հրովարդակ ունենալով գալիս եւ հաստատում են Սալոնիկ։ Սալոնիկը հայկական ցեղասպանության որոշման գայացված քաղաքն է։ Դրան գասնենք մինչեւ այդ։ Եվ Սալոնիկում այս ընտանիքը իր ամբողջ ունեցվածքը ուրեմն ներդնում է հենց այդտեղի արևդրադնդեսության մեջ եւ բնականաբար Կոնստանտինոպոլիս, այսինքն Օսմանյան գայցության մայրաքաղաք եւ ընդամենը 9 ամսվա մեջ մարդիկ մտնում են Բալատ, Օսմանյան Բալատ, որը հնարավոր չի ոչ Օսմանյան հբադակ հանդիսացող մարդու Բալատ մուտքը, որի դիմաց Գրասիա Նասի այս տիգնոջ ընտանիքը հենց ուրեմն Դոնա Մարկես Գրասիա Նասի ընտանիքը Օսմանյան, ուրեմն Բեդության, կրետ Օսմանյան Բեդության ունեցող ողջ ոսկու բաշարի երավադիկ փող է վճարում, այսինքն գաշարում է, հա, ոչ թե գալիս է, որովհետև շատ մարդասիրական էր, այսպես ասած Սուլեյման Սուլտանը, հա, եւ սիրով իրենց ընդունեց, այլ դրա դիմաց շատ մեծակույն փող ստացավ, այս արդիվ գա մոտավորապես 4 քիրք տարբեր լեզուներով դպակրված, այդ քիրքերից մեկը նախանցյալ տարի թարգմանվել է նաեւ թուրքերեն եւ դպակրվել է այս Իստանբուլում եւ այդպես։ Ուրեմն Գրասիա Նասին, ասում եմ, այժմ եւս Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կանադայի, հա, Ֆրանսայի, ուրեմն Դե Մեդիցիս եւ Նասի ընտանիքների բանկային համագարկի սեփականատերն այս ընտանիքը եւ երևիտ աշխարհի ֆինանս կապիտալի, ես տոկոսային հարաբերությունների թվերին շատ չեմ դիրաբերում, որովհետեւ չեմ փնտրել նման բան, որովհետեւ իմանամ, բայց երևիտ է 1/5-ը միանցնյա ունեցող ընտանիքն է, որ հենց Ռոթշիլդ ընտանիքի եւ Ռոքեֆելլերների հետ հենց խնամիական եւ ասկակցական գաբերի մեջ են մտնելու, որը քիչ հետո Ռոթշիլդ ընտանիքի մասին պատմած ժամանակ կներկայացնեմ։ Ուրեմն Դոնա Նասիի հենց այդ իր ժամանակաշրջանում, իր գենտանության օրոք, Սուլեյման Սուլտանը մահանում է, ուրեմն դրա դեղը գալիս է իր տղան, հենց Սելիմը կոչում, Սելիմ III-ը, եւ իր անունով Դոնա Նասիի, այսպես ասած, փողը դբաց, հա, շատ ամենահարկված անձնավորությունն է Օսմանյան գայսրությունում, որովհետեւ նորություն է բերել։ Բայց քանի որ Դոնա Նասին ինքը Դոնա Մադամ է նշանակում դիգին, հա, իսպաներեն, ինքը մենակ չի կարող այս ամբողջ մի մեծ գայսրություն, հա, անհավատալի մեծ գայսրություն, այսինքն ֆինանսներին դիրավետող Եվրոպայում ամենամեծ հզոր ուժը գանչում է իր հենց եղբոր դղային, որը Յուսեֆ Նասի, հա, Յոսիֆ Նասի կամ Ժոզեֆ Նասի, այս մարդն է, եւ իր զարմիկն է, հարազատ զարմիկը, իր հարազատ զարմիկին ամուսնացնում է իր տստրի հետ, իր աղջկա հետ, որպեսզի Յուսեֆ Նասին, հա, ամբողջ այդ ընտանիքի ֆինանսա-տնտեսական կորզունեությունը վերցնի իր վրա, թեր իր գենտանոկյան օրոք, որից մի 10-11 տարիներ հետո Դոնա Նասին ինքը մահկանացուն է ընկում Կոնստանտինոպոլսում եւ որտեղ որ թաղված է ինքը։ Ուրեմն Յուսեֆ Նասի հենց այս երկու սուլտանների արանքում եղավ անձնավորությունը, Օսմանյան գայսրություն, դոգոս կոչված հասկացողությունը առաջին մտցնող մարդն է, մինչ այդ երբևէ չի կարող դոգոսով փող տալ, հա, վաշխառություն, ինչ-որ թիվանցը կրավ տնել եղածին եւ այլն, այսինքն բեդությունը չուներ նման քորձարույթ, ազգաբնակչությունը հպադակ կարևոր չէ ինչ ազգության, ինչ մշակույթի կորող, եւս չի կար նման բան։ Ուրեմն հենց այդ դոգոս կոչված բանը Յուսեֆ Նասիի մուտքն է, այսպես ասած Օսմանյան գայսրության դարած, եւ բանկային համագարկը, որ առ այսօր ամբողջ աշխարհին էս գլոբալիզացիոն կորզնտասներում, հա, ձնգի է բերում, հենց այդ ժամանակաշրջաններում սկսած հենց այս վաշխառության բանն է։ Ու Յուսեֆ Նասին Օսմանյան գայսրին խնդրում է թեր Սուլեյման, ուրեմն Սուլտանի օրոք, այսին հոր, ոչ թե որդի, հա, ասում է, ես մի խնդրանք ունեմ ձեզնից, խնդրում եմ, եթե հնարավոր է մեզ հրյաներից թույլ տաք Տիբերիայում, Տիբերիան այժմյա Հրյաստանի, Իսրայել Բեդության հյուսիսային հատվածում, թեպի Լիբանան, հա, այդ սահմանին գտնվող մի փոքր դեղավայր է, այդտեղ բնակավայր է,
Ուրեմն Տիբերիայում ասում եմ մեզ այդ մի փոքր տարածք որտակ մենք կհավաքենք մեր Եվրոպայում եւ Ռուսաստանում քույտ ունեցող մեր ժողովրդին հрьяաներին այդտեղ բոլորս կդառնանք Օսմանյան հպատակ ծեր հպատակները եւ մենք մեր ընտունակություններով բավականին փորձ ունենք հա 1000 տարուց ավելի է աշխարհով մեկ ծրված հա կոյադեվում ենք ուրեմն ինաբաստ Օսմանյան պետության զարգացման մեր ամբողջ ինչով կնվաստենք Օսմանյան բանին Սուլտան Սուլեյմանը այդքան էլ հաջելի չգտնում այդ բանը անզայրածիր հողադարածներին դեր որ նույնիսկ չգիտի կարդեսի վրա որտեղ է այդ երկիրները որ ասում եմ Մարոկկոից մինչև Վիանա այդ մյուս կողմից գնացեք դեր Իրան Աֆղանիստան բան հասած վիճակով ամբողջ այդ Ղրիմը Ռուսաստանի գրեթե գեսը եւ այլն հա բայց իր դիգնոջ իշխանու համոզմամբ սրա մասին ֆիլմ կա շատ հայտնի է եւ թուրքերն են նկարել հա ընդունում է այդ բանը եւ Տիբերիայում Օսմանյան գայսրության pedagogical բյուջեի հաշվին հենց այս Տիբերիայի կարդեսն այստեղ հենց եբրայերենով գրած ուրեմն Բադենշարում քաղաքի շուրջը բուրգ հա այսպես ասած առանձնացնելու համար որտեղ այդ ժամանակա հատվածի համար մոտավորապես 5000 մարդու բնակչություն են ուրեմն փորձում դեղավորել այդտեղ Եվրոպայից այսպես ասած փերված հрьяաներին ուրեմն քանի որ նման ծրագիրը առաջին անգամ հա այսինքն Բաղեստինում հрьяաների հрьяապնակ մի դեղավայր բնակավայր ստեղծելու ծրագիրը հա ոչ միայն հղացել բարձրաձայնել այլ նաև իրակորձել է Յուսեփ Նասին ուրեմն իրեն Տիբերիայի իշխան դիդղոսն է դրվում հենց ուրեմն արդեն Սուլեյմանը չկա ընդանի չէ իրան որդին հանդիսացող Սուլտան Սելիմ 3-րդի օրոք եւ բոլոր այսպես ասած այս հրովարդակն է այդ ժամանակաշրջանում դեղ ունեցած հրովարդակը որ իրեն այսպես ասած հենց այդ դիդրոսը շնորհվում է Յուսեփ Նասի 1561 թվականն է այդ տարեշրջանը հրեական եբրայական կրետե բոլոր քրական աղբյուրները Յուսեփ Նասին գոչում են աշխարհի առաջին սիոնիստը այսինքն թեր Սիոն քաղաքը ճեղած ժամանակաշրջանում Սիոն քաղաքին լծված անսնավորություն եւ շատ հարգելի է Իսրայել պետությունում բնականաբար իր ազգի այսպես ասած այժմ քույտունեցող վիճակի առաջին մտահղացումը իրակորձող իբրև մարդ կորձիչ ուրեմն Յուսեփ Նասի յանքից երկու հատ բան շատ կարճ ուրեմն Վենետիկը այդ ժամանակ հզոր պետություն Օսմանյան գայսրության այդ լուրջ խնդիրներ ունի եւ պատերազմային իրավիճակի մեջ է Յուսեփ Նասին իր դիվանագիտական այսպես ասած աշխատանքների շնորհիվ կարողանում է հենց այդ իրավիճակը մեղմել եւ Վենետիկի իրենց ունեցած բանկային համագարկի եւ այդ բանկային համագարկից օգտվող այսպես ասած այդ գերակրադաշտից սնվող հատվածին որոնք pedagogical բարձրադիան վաշտոյաներ էին հանդիսանում գաշարելով հա բադերազմից խուսափել եւ դրա համար մեծ դիվանագիտական կորզունություն է ծավալել Յուսեփ Նասին այդ աստիճանի ակտիվ քաղաքանության արդային քաղաքանության ներկրաված անձնավորություն է եղել որ ուրեմն Գերմանիային Ֆրանսիայի հետ պատերազմել է դվել, հա, Ֆրանսիային Իսպանիայի հետ պատերազմել է դվել։ Ամեն ինչ արել է մինչև իր յանքին վերջը Իսպանիայից, հա, իր մուրը հանելու համար, որ իրենց վդարեցին, իրենց հանգիստը անտուր խանգարվեց հենց Թակուլու կողմից Իսպանիայի եւ Իսպանիայի հետ իր այսպես ասած մինչև յանքին վերջը պայքարել է։ Ինչպես ասեցի Օսմանյան գայսրության բալադի պատմության մեջ խոշորացույցով մանգատ քետ մեկ թուրք չեք գտնի ազգության թուրք, էթնիկ թուրք։ Ուրեմն ոչ միայն սուլտանները այլ ազգիների զավակներ էին եւ այդ այլ ազգիներն էին մեծացնում իրենց որդիներին Օսմանյան, այլ նաեւ բոլոր վիզիրները, հա, այսինքն վարչապետ պարզապես, հա, երկրորդ մարդը սուլտանից է Օսմանյան գայսրության մեջ Եվս անընդհատ քրիստոնյա ժողովրդներից փոքր դարիքում, բադանի դարիքում կամ այսպես ասած արևանքվելով դևշիրմե դարձված անցանցից էր բան գալիս եւ հաջախ այս սադրազամների վեզիր, սադրազամ արաբերենով ասված ուրեմն այդ պետական պաշտոնյաները բալկանյան ցակում ունեն,
հունգարացի, սերբ, Չեռնոգորիայից, հա, Բոսնիա Հերցեգովինայից, Ռումինիայից, ուրեմն Վոյվոդինից, Բուլղար, Փոմակ, Հույն, Հայ, երևի այսքան, եւ նաեւ Պոնտոսի Հույն, մի հատել Արաբ, բոլոր այդ վեզիրական պատմության մեջ քետ մեկ հատ ցակումով թուրք չի գա, ինչ իր մոր կողմից, ինչ իր հոր կողմից. Եվ դա բացադրվում էր Օսմանյան պետության մեջ, որ քրիստոնյա ժողովուրդները հատկապես, հա, գայացած ժողովուրդներ են, դեղապնի են, բազմաթիվ լեզուներին են դիրապետում, զարգացած են, շատ լավ գիտեն պետության անունից ինչպես հանդես գալ, ինչ անել, հա, ինչպես անել եւ այլն, ուստի իրենք պետությունը ապավինում էր հենց այդ, այսպես ասած, մարդու ընդունակությունների վրա. Ուրեմն Օսմանյան Գայսուրթյան ամենամեծ վիզիրը, ամենաերկարագյաց 3 տարբեր սուլտանների ժամանակ եղել է համար 1 մարդը, Բալադի, որ թուրքերը ասում են Սոկոլլու Մեհմեդ Փաշա, ընդամենը թուրքի հետ հանդիպել առաջին անգամ 14-15 տարեկանում, ուրեմն հենց այս անձնավորությունն է այդ մարդը, որը ուրեմն իսկական անունով ինքը ազգությամբ սերբ է, Սերբիայից, հենց Բելգրադից մի շատ քիչ հեռավորության վրա գտնվող մի փոքրիկ քյուղի ծնունդ, ուրեմն Բայո Սոկոլովիչ, Սոկոլո հենց իր ծննդավայրն է, դրա համար ասում են Սոկոլլու, այսինքն Սոկոլից Մեհմեդ Փաշա, Բայո անունը, այսպես ասած, փոփոխությանն ընդարգելով Մեհմեդ են դարձրել. 1505 թվականի ծնունդ այս մարդը, 1577 թվականի մահկանացուն է գնկում, հենց այդ շրջանում է, որ հրյաները ամբողջությամբ Բալադը իրենց ծերն են անցկացնում, ամբողջությամբ, հա, և Օսմանյան Բալադի ծերկ անցկացման ժամանակ իրենց ընդդիմացող և արդեն իրենց ձրակրված գործողություններ գադարելու մասին բարձրացայնող միակ մարդը հենց այս, այսպես ասած, Սերբ Բայո Սոկոլովիչն է լինում, այդ առաջին վիզիրը, որ ասում է, այստեղ ինչ որ բան այն չի, այս մարդիկ բոլորովին ուրիշ նպատակներով ուզում են այստեղ դեղավորվել, ու դա Օսմանյան պետության համար շատ վնասադու է, և պետք է դրա առաջ առնել, և 1001 խարտավանքներ են անում, իր հարազատ եղբորը գախել են դալիս, հա, ուրեմն սադրանքների են թիմում, բաներ են անում, դրա մասին այդքան շատ բան կա, դվյալ կա, պարզապես Օսմանագիտության բնակավարի մարդիկ են, որոնք հենց այդ նեղ մասնագիտացած պետք է ուսումնասիրան այս շրջանը, ոչ առաջին անգամ եղածին ծրագրավորված, նախապատրաստված, հա, այսինքն մի ծրագրի իրագործում իբրև դեղ ունենալու մասին հասկացող անձնավորությունն է այս Բայո Սոկոլովիչը, Սոկոլու Մեհմեդ Փաշան, դրա համար հադուկ բերել եմ և թրել եմ, և Նասի ընտանիքը ամեն ինչ արել է, Յուսուֆ Նասին իրեն շատ-շատ մոտ կանգնած մարդ եղել, հենցև իրեն հրովարդակով և խնդրանքով գնացել է Վենետիկ Օսմանյան Գայսուրթյան հետ կապված այդ կոնֆլիկտը լուծելու, այնուամենայնիվ ամեն ինչ արել են, որ այս մարդուց ազատվեն, և բարեբախտաբար շատ երկարագյաց այս մարդը նաև շատ հարգված է եղել սուլտանատում, Կայսրությունում, և ուրեմն չի փանարել, չի զիջել իր թիրքերը, իր ենթանության օրոք, ուրեմն գին, որի հետ ամբողջ Օսմանյան Գայսրության մնացած հատվածում արդեն մասոնականություն և սիոնիզմի քաղապարի իրակորձման հետ կապված գարելի է, այսպես ասալ, հիմք կապել, այս գինը էլի Իսպանիայից, էլի Սաֆարատ հրեա, հա, որի իսկական անունը ուրեմն Եստեր Հանդալի, բայց Կիրա են ասում, Էստեր Կիրա, շատ հայտնի է, հայտնի գրող, գիտեք, Օրհան Փամուկը ունի կրմզի գարմիր անունով վեպ, ինչը քրելու շնորհիվ Նոբելյան մրցանակի արժանացավ, ուրեմն Օրհան Փամուկի այդ քիրքը Էստեր Կիրայի գենսակրությունն է, այս կնգա գենսակրությունն է ծայրից ծայր, և ընդհանրապես Օրհան Փամուկի բոլոր քիրքերը Սաֆարատ հրեաների Օսմանյան Գայսրություն կալուց հետո իրենց հետ տեղի ունեցածի պատմություններն են ծայրից ծայր։ Ինքը ևս Սաֆարատ հրեա է, Օրհան Փամուկը, հա, թե մոր, թե հոր կողմից, Իսպանիայից վտարված հրեաներից, և որով հետև այդպիսին է Նոբելյան քրական մրցանակն է ստացել։ Ուրեմն սա այդպես, Էստեր Կիրան, ով է, Օսմանյան Գայսրության մեջ գարմի հատված, հա, որը աշխատում էր հարեմում, ուրեմն Օսմանյան հարեմի կանանց արգիլված էր հարեմից դուրս գալը, բայց այդ
կանայք, որ պիտի բժնվեին, զարդարեին իրենք իրենց, չէ, ուրեմն այդ ամբողջ հակու գաբը, նրանց հակուսները եւ այլն, հենց այս քիրա վարձկան է նշանակում, քիրա, հա, վարձ, վարձկան։ Այս վարձված կանանց միջոցով էր արվում, քանի որ հարեմ դղամարդ չէր մտնում, միան ամորցածված դղամարդի էին հարեմի աղաները, այսպես ասած բադասխանողները, ուրեմն կանայք աշխատում էին հարեմում գտնվող մարդկանց բարձրաշխարհիկ, այսպես ասած, բահանջները փավարարելու ուղությամբ։ Ուրեմն Էստեր Կիրան հենց Նասի ընտանիքի, հա, շնորհիվ հարեմ է մտնում, եւ այս կնգան համար նախանցյալ դայր մի հատ թուրքերեն լեզվով քիրք է լույս տեսել, երևի 800-ից ավելի է, ես կարտալուց ցնցվեցի, երևի ամբողջ աշխարհի պետությունները պիտի իմանան, հա, բեդություն եւ թիվանագիտություն գոչված մարդը այս կնգանից, այնց այս կոնկրետ այս կնգանից, որ կարող է ցանկացածին թաս տալ, այդպիսի թիվանագետ, այդպիսի խորամանկ, հա, որ ասում են սադանային չուրը գտանի ձարավ ետ կպերի, մի հատ գին, հա, գին արարած ինքը, այս Էստեր Կիրան, որ ինքը լինելով այսպես ասած փախտակուշակ, որ նայում է քեզ, կուշակում է քո ավական եւ այլն, յուրականչուրին հույս տալով այդ հարեմում բոլորին կրբանում է շատ կարճ ժամանակավիճոցում, եւ ընդամենը տարիներ հետո Օսմանյան գայսրության բալադի յուրականչուր pedagogan Baştonyan իրեն բարդ է մնում, պատկերացնում եք, մի հարստություն է դիզում այս կինը 13 թե 14 տարվա մեջ, նման հարստություն ինչ Ռոթշիլդները կարող էին երևակայել երազի մեջ, ինչ Ռոքեֆելլերները, ինչ աշխարհի ցանկացած սուլտան կամ գայսր, ամբողջ Օսմանյան գայսրության նավահանգիստները մտնող եւ ելնող յուրականչուր նավից 10-ից 20% էս կնգան էր գալիս, մաքսավոր էր դարձել համար 1 մաքսավորը պետության, ինքը այդ հարեմի գանանց փուդր մուդուր չգիտեմ քսելու բաներ, հա, աչքերը հոնքերը հանելու, հակուս Փարիզից բերելու հաշվին կարողանում էր գանանց միջոցով ցանկացած դղամարդուն իրենով անել, հա, եւ բալադում, այսպես ասած, հա, Օսմանյան գայսրության բալադում սեքսը դա շատ կարեւոր դեղ է գրավում, ուրեմն այդ ամբողջի խմբակային սեքս, դրանց կազմակերպում եւ այլն, այս սուտենը մի հատ գին պատկերացրեք, մենակ կարողանում է այդ ամբողջը անել, եւ ինքը եւ իր երկու որդիներով Եվրոպայով է ֆռալ, էլ Վենեդիկներ, էլ Լոնդոններ, էլ Փարիզներ եւ այլն, կարծեք սուլտանի հենց բանը ներկայացուցիչ լինի այս կինը, եւ այդ քիրքը գոչում է Օսմանյան պետությունը ընգղմող, ինչպես են ասում, նավոր ընգղմում է, էլի, խորդագող գին, այո, խորդագում, բարը, ճիշտը այդ է, Էստեր Կիրա, ուրեմն այս գինն է այդ ամբողջը տասավորում, եւ դա անում է շատ հետաքրքիր բան, ինքը հենց իր ժամանակաշրջանում այդպես է տասավորում, որ էլի Նասի ընտանիքի մի զարմուհի, այդ ընտանիքից սերող, հա, Ռաքել Մարիա Նասի, իրական իսկական անունով, սուլտանին գնության է տասավորում, պատկերացնում եք, ինքը նաև ամուսնացնում է սրանդրա հետ, հա, վիզիրին չգիտեմ ում հետ, ով իրեն ծրագրներին խանգարում է, ամիջապես դրա ոդիդագը օճարը տնում է, հա, մի խարտավանքների պատմություն, շշմելու բան, շշմելու, հա, այդ որ ասում են շեղշե լաֆամ, ֆրանսերենով, երևի ես կգամ համար է ասում, 1525 թվականի ծնունդ այս կինը, 1583 թվականին այդ աստիճանի բարդքի դագ է մնում եւ այդքան մեծ հարստություն է դզել արդեն եւ հանել այդ ամբողջ փողը, վերածել ուրեմն գույքի եւ այլն, փզկտվելով Իստանբուլ հենց զինվորների կողմից, փզկտվելով վերջանում է, իր մարմինը գդոր-գդոր են անում եւ անում են հենց այդ հեծյալների խումբը, սիպայիները գոչում, որովհետև ինքը սուլտանին նրանց մասին փամփասել էր, եւ նրանք ալ դղամարտավարի ասել են, չհասկացա, սկին ով այ մարդ, մեր մասին մենք կնանք բադերազմենք, բան անենք, հողեր նվաճենք, արշավանքներ, հա, միան գորուս, մի հատ գին նստած ֆռրացնում ամբողջ մի պետության իր ցերքի տակ, ուրեմն մենք սրան բզիկ-բզիկ կանենք, եւ բզիկ-բզիկ են անում իրեն եւ իր որդիներից մեկին, սկինը չունի քերեզման, չունի դեղ, եւ դրան յուրականչուր բան է սիպայիները Իստանբուլ քարշ են դալիս այդ փողոցներով Կոնստանդնոպոլսում եւ շուներին են գերցնում, որ դրանից հետք էլ չմնա, բայց հետքը շատ լավ մնում է։ Նուրբանու սուլտան կոչված է իշխանուհին, հենց Էստեր Կիրայի Օսմանյան գայսրության բալադ
այսպես ասած սուլտանին գին իբրև մտցրող մարդը այդ թվականից է սկսյալ, այսինքն իր մահկանացում ընկելուց 1583 թվականից սկսյալ սկսում է յուրականչյուր աբակա Վաշտոնյային հա ինչ որ գին մատակարարել, այսպես ասած, եւ դա հաջողվում է։ Ուրեմն 1590-ական թվականներին Սին պատկերացրես 1492-ին Իսպանիայից վտարում ընդամենը 100 տարի հետո բալադը իրենց ցերկում է ամբողջությամբ։ Մի pedagogan համագարկ աշխարհի հզորակույն 3 pedություններից մեկը այդ ժամանակաշրջանում մարդը վերցնում է իր ցերկը 100 տարվա ընթացքում ընդամենը մի քանի գնոջ եւ Յուսեֆ Նասիի աշխատանքի շնորհիվ եւ նաեւ Տիբերիայում իշխանի դիդղոս։ Այս ընթացքում դեղի ունենում հրեական աշխարհի համար մի կատաստրոֆային ապոկալիպսիս իրավիճակ, չէ՞ որ հրեաները Սուրբ Բրիչի Կալստյանն են սպասում ամբողջ կյանքում մինչև հիմա այլ եւ այդպես է լավրում են։ Ուրեմն դեղի ունանում մի ահրելի իրավիճակ, որը հրեայի համար անհասկանալի է։ Ուրեմն ծեր նկարում դեսած մարդը, հա, Սաբետայ Ցվի Իզմիրում, Զմիռնիայում, էլի Սաֆարադ Իսպանիայից վտարված ընտանիքից ծնված, հայրը խախամ, հա, այսինքն գրոնական, ինքը խախամ, Տեր փոքր տարիքից գրոնական ուսման դրված եւ հրեաների կաբալիստիկ կաբալա, հա, այսպես ասած, սուֆիների միստիկ ուրեմն ուսմունքը ուսումնասիրած, այդ կորձում բավականին ուրեմն լայնամասշտաբ քիդելիկ ցերկվելես բերելով իրեն հենց հրեաների սպասած Սուրբ Բրգիչ հայդարարելու հանդգնություն ունեցող մարդ, այս մարդը Սավետայ Ցվի ու քիդերիկ այդ կան շատ է, իր հետ պանավիջելու բադրած ծանգացած խախամին իր քիդերիկով կարողանում է ձալլել, պրոբլեմ չունի։ Հա, թորան, թալմուդու, հին գդագարան, նոր գդագարան, պան չունի, որ ես մարդը չի կարող վերլուծել, ասել և այլն, ասում է, ես ամբողջ անցած էտապ է, ես արդեն եկել եմ, գպրգեմ իմ ժողովրդին, հրյաներին, իմ ազգին և այլն, և աշխարհով մեկ ման է գալիս իր հետևորդները ունենալու համար, այսինքն ինչ որ աղանդ հրյաների մոտ, բնականաբար հրյա գրոնաբեդերը հավաքվում եւ ասում են, «Էսի սատանայի ծնունդ է, էսի որտեղից դուրս եկավ, սրան պետք է շուտ ռադանել, ինչքան շուտ ազատվեք սրանից, այդքան լավ, սա մեր ամբողջ այդ գազմած փանը կքանթի համագարկը աշխարհով մեկ», եւ սկսում են թշնամանք իր թեմ հրարելով Սաբետայ Ցվիի թեմ, ու իրեն այսպես ասած փողոքում են իր ռազներից, ինչպես Հիսուսից փողոքեցին հրոմեացիներին, նույնն է Կրետե պատմությունը, այսինքն Հիսուսի պատմությանից շատ-շատ զուգահեռելու բան կա, այս մարդը Բաղեստին է գնում, Եգիպտոս է գնում, Հալեբ է գնում, ամենտեղ գնում է, Գովգաս է գնում, գնում է Եվրոպա, Լեհաստան եւ այլն, ու անընդհատ աճում է իր թիրքը, այսպես ասած, ամեն մարդ հետևորդները սրայդևից են գնում, այսինքն հրեաները առաջին անգամ իրենց կյանքի մեջ լուրջ փախման առիթ են ունենում իրենց առջև, որ այ մարդ էս որտեղից է, լավ, հա, եւ հենց այդ սատանայի թիվը, չէ՞, 666, որ ասում են, հա, հենց 1666 թվականին Օսմանյան սուլտանին այդ ժամանակվա համոզում են, որ այս մարդը չարիք է, հա, եւ իրենց համայնքում միան բարակդում է մտցնում, դրան պետք է գլխադել, եւ կայսրի սուլտանի հրամանով իրեն ցերպակալում են Զմիռնիայում, արդեն վերադարձել էր իր ծննդավայրը, այդտեղից հենց հիմա գվա Դարդանելի փանով բերում են ցերկերը, ոտքերը շղթայված վիճակով ուրեմն սուլտանի մոտ, հա, եւ ասում են, դու էս բաներն ես անում, քո տեմ փողոք կա, հա, քու համայնքի կողմից բոլոր գրոնավեդերը բան են անում, ու այս ամբողջ, քանի որ ես մարդը թուրքերեն չգիտի, միայն եբրայերեն գիտի եւ լադինո, այսինքն եբրայացիների, հրեաների, Իսպանիայի եւ Պորտուգալիայի հատվածում խոսվող լեզուն է լադինոն, ոնց որ յիդիշը, որ Ռուսաստանում էր օգտագործում, կամ Գերմանիայում, Լեհաստանում, ուրեմն թարգմանիչը հենց բանի համար մեկ դիվանագետն է, հրեայա ինքը, այս խոսակցության թարգմանիչը, սրան ասում է, լսի հայրենագից, դու չես հասկանում, որ սրան քլողը դիմա միտի բոգեն, ես Ռոբերտո հավի նման քլխադելու եմ քեզի, ասում է, հետո, ասում է, լսի, ես մարդիկ, մի հատ բան գիտեն, դու ընդունի իսլամ, հասկացար, ցեվածրու, որ իբրև թե իսլամ ես, եւ ասա ներողություն եմ խնդրում, իրենք իսլամին չեն գլխադի, հասկացար, իրեն խորհուրդ է տալիս, ասում է, ես ոնց է դենց բան անեմ, ես կան հետևորդ ունեմ բան, արդեն
Քրեթե հрьяաներին ես ինձ է սադարում եւ այլն եթե ես այդպես բաննամ իմ վարգս իմ փանս եւ այլն գվերանա ու այն ամենայնիվ որ ասում են փանը մարդու ցանկը երևի թե թանկ է ա ինքը ընդունում է այդ առաջարկը սավետայցվին եւ ասում է շատ լավ ես ուզում եմ իսլամ ընդունել դրա համար ինչ պիտի անենք դրա համար ընդամենը մի հատ ավուշ նախատասություն է որին կելիմեի շահադետ են ասում հա Ու այդ պանոմ ասում է, որ ես հավատում եմ, որ աստվածը դա Մոհամմեդն է, այսին աստուծո որդին դա Մոհամմեդն է, և վկայում եմ, որ ես դրա հետևորդը կդառնամ, սա է, մի հատ նախատասություն, դա ասեցիր, իսլամը քեզ ընդունում է, իբրև իսլամ ընդունած, իսլամատավան մարդ. Ուրեմն ինքը այդ իսլամը ընդունած ժամանակ ասում է, քանի այս Pana hokin այս մարմինում է, ես իսլամ եմ ընդունում, այսին ուզում ասի, երբ որ արդեն ես հոգսավանդեմ, ավարդեմ, էլ իսլամ չեն լինի, և սաբետայիսները, այսին սաբետայցվի հետևորդ հանդիսացող մի հատված, որ շատ լուրջ հատված է, առ այսօր այդպես էլ ապրում են, ձբդյալ, կրիպտո, հրյա կոչվածը, քրիստոնեացված մարանոներից հետո երկրորդ հատվածը հենց այս հատվածն է, որ իրենք իսկ կամքով իսլամը ընդունած իրենց առաջնորդի հետևորդներն են բանանում։ Սաբետայցվին ուղարկում են դարդանել, ճանակկալ է, հիմա որ անընդհատ եթերում է, չէ, ճանակկալ են, ուրեմն այդտեղ ինքը բանդում եղած ժամանակ, հա, աշխարի դարբել ռաբունաբետներին հավաքել է վերում իր մոտ և նրանք է, որ իր հետ խոսում են, ասում են, այ մարդ, այս մարդը շարլատանի մեկն է ընդամենը, անհետ մի բան, ու նրանց սպաններ է դալիս իր հետևորդներին, շատ կարևոր հրեական թեմքերին, հա, ռաբունաբետներին, որոնցից մեկը Լեհաստանի ամենամեծ խախամն է այդ ժամանակաշրջանում, և շարունակում է իր այսպես ասած մովսեսական հավատքը հենց այդ դարդանելում, որտեղ համայնք է, ինքը որտեղ որ փանդարգված է, ամիջապես իրեն հետևորդ փանակը այդտեղ գնում է քյուղ է հիմնում, իր հետ միասին են ապրում, ինքը այսինքն փանդում, ներսում մյուսները դրսում, դրա համար հենց այդ ճանակկալեի կողմը հրյա բավականին գա, այսինքն այդ ժամանակից է, սա 1666 թվականի մասին է խոսքը, ուրեմն այդ մարդիկ, հենց այդ հրյաները, այսին այդ մյուս մարդկանց սպանությունից հետո, այսենց նգարները այդ ժամանակ արվել, այդ սպանության ժամանակ արվել, գնում Օսմանյան Սուլտանին փողոքում են, ասում են, լսի, էսի չի սկսվել, ինչ իսլամ, ինչ մուսուլման, սա շարունակում է իր եբրայական բաները, աղոտները, մաղոտները, և լավ թափ առնելով բավականին մարդ է ավագում իրեն շուրջը, սա լուրջ վտանգ է ներկայացնում, ասում է, դենց, դենց, ուրեմն դրան աքսորում են Ալբանիա, հիմակվա, այսինքն Ալբանիա պետության մեջ մի հատ տա դրա թևի Կոսովո, Չեռնոգորիա հատվածի մի դեղ, որտեղ ամարտապնակ է, ոչ ոք չի գա, հա, մի փոքրիկ դեղում, անհայտ է նույնիսկ այդ տեղը, այդտեղ որ մարդկային որևէ փոխհարաբերություն շփում չունենա, այսինքն իզոլացնում են տոտալ սաբետայցվին, ու քանի որ այդ տարածքից ամենամոդիկ տեղը, որտեղ գա քաղաք, որտեղ հрьяաները շատ լուրջ ներկայությունն են, Սալոնիկ քաղաքն է, հա, որը պիտի թառնա, այսպես ասած, Չարիկի սկիզբը, այդ Սալոնիկ քաղաքը, հատկապես մեր ժողովրդի ճակատագրի հետ կապված, ուրեմն գնում եւ դեղավորվում են այդտեղ։ Պատկերացնում եք, ընդամենը մոտավորապես երևի թե 200-250 տարվա վեց Սաբետայցվի հետևորդ, այսպես ասած, սդից իսլամ ընդունած, բայց իրականում իրենց հրյա ինքնությամբ ապրել շարունակող հատվածը, հա, որինց ասում են սաբետայականներ, ծվիականներ եւ այլն, որ հրյաները չեն ընդունում իրենց իբրև հրյա, հա, այդ պետք է ասել, ասում են դրանք շուրդված են, դրանք մեզնից չեն, դոնմե, թուրքերը ասում են իրենց, հա, շուրդված է նշանակում դոնմե, ուրեմն այդ Սալոնիկ քաղաքում հասնում են մոտավորապես 100,000 բնակչի, պատկերացնում եք դուք, մի քաղաքում այդքան ուրեմն հետևորդ ունենա այս Սաբետայցվին, ու իրակորձը ավելի շատ անում է իր մահկանացուն ընկելուց հետո, քան իր ենթանության օրոք։ Ուրեմն Օսմանյան գայսրություն, մասոնականություն գոչված, հա, իրողությունը մտել է հենց այս երկու անձնավորության կողմից, հա, Օսմանյան պետական համագարքի մասին է խոսքը, սրանք հայր և որդիներ են, հա, երկուսն էլ շատ բարձրացիչան պետական պաշտոնյա, Եվրոպայում Օսմանյան գայսրության թեսպան, և հայրը
Հենց ուրեմն Չելևի Զադե Մեհմեթ գոչվածը ցախ կողմի նկարն է, աջ կողմին նա իր որդին է։ Հենց Ֆրանսայում է մեծ արևելք գոչված Գրանդողյան դու Ֆրանս մասոնական օթյայի բարձրացության մասոն է ընդունվում, հենց թակավորի այդ ժամանակվա Ֆրանսայի թակավորի, այսպես ասած, առաջարկով, հա, ու դրան հետևում է նաև Իրդղան և իրենք իրենց վերադարձից է Օսմանյան կայսրություն։ Պատկերացրեք 1723-ից մինչև 1858 թիվերը, այսին մոդավորապես 100-120 տարվա պատմության մեջ արդեն 6-ից ավելի օթյակներ Օսմանյան կայսրության տարածքում, հա, ֆրանմասոնական, այսպես ասած, կոյություն ունեին։ Ուրեմն դրանք կարելի է, այսպես ես պանեմ արել, երևի դուք տեսնում եք, Զմյուռնիա, որտեղ հրյաների զգալի ներկայություն կա, Հալեփ քաղաքում, Սալոնիկ, Ադրիանապոլիս, մեր Հակոբ Պարոնյանի մեծ գրողի ծննդավայր, և Բրուսա, այս քաղաքներում լինում են այդ ֆրանմասոնական օթյակների կազմակերպվածությունը։ Հիմա մի հատ հարց, այդ որ ասում են թուրք, չգիտեմ ինչ, մասոն լինելը իրենց այդ Օսմանյան համագարկում ինչպես պիտի բացատրեմ մարդկանց, որտեղ ազգային տարբեր էթնիկ պատկանելության մարդիկ կան, և մասնագանությունը իր առաջ իբրև նպատակ դրել է, հա, Սողոմոն իմաստունի դաջարի վերականգնումը, հա, օրինակ ինչու մի հատ թուրք պիտի գնա Սողոմոնի դաջարի վերականգնման, կամ մի հատ հայ, չերքես, չգիտեմ, ռումինացի, սերբը, չէ, որոնք յուրականչուրը իրենք, այսպես ասած, առանցին մշակույթ, պատմամշակութային արժեքներով և այլն բանարած, ուրեմն սա մի բանի համար ասում, որ իրենք մասոնականությունը, մասոնական օթյակների կոյությունը օգտագործում են հենց իրենց հետին պլանում, այսին վարակուրված, չասվող նպատակի իրակործման համար, իբրև կորձիկ։ Մասոնականությունը իրենց համար եղել է, որ Սկոտլանդը, Շոտլանդիայում հիմնադրվել է առաջին, այսպես ասած, ռիտը, հենց հրյաները, որպեսի կարողանան Սողոմոնի դաջարի բադը, գիտեք, մինչ հիմա գնում են արջևում, որ լացում են գլխարկը դրած, հենց այդ հատվածն է, ուրեմն եթե այդ Սողոմոնի մասունը, որ հրյա էր և դրա դաջարը պիտի կառուցենք, քիչ առաջվա իմ հարցատրումս շատ առարգայական է, ես ի՞նչ գործ ունեմ Սողոմոնի, եթե Դիգրամեծի դաջարը կառուցեն, խնդրեմ, գնամ ինչ-որ բան անեմ, չէ, այս բանը յուրաքանչյուր ժողովրդի մեջ էլ գա, բայց իրենք շատ լավ կարողանում են, հատկապես Եվրոպայում, Ֆրանսա, Մեծ Բրիտանիա, Իտալիա, այս հատկապես այս երեք պետություններում, հետո նաև Պրուսիա, Գերմանիա և աշխարհի մնացած մասերում իրենց, այսպես ասած, մասնաճյուղներ ունենալ, իրենց մասնաճյուղների մասնաճյուղներ ունենալ, և յուրաքանչյուր օբեդիանս իր համար մինչ որ մասնաճյուղ էր ճարում և մտնում էր, և շատ հետաքրքիր փաստը այն է, որ քիչ առաջ իմ ցեզ ցույց տված այս երկու Չելևիները, Մեհմեթ և Սայիդ Չելևի, երկուսն էլ հրեայի բնականաբար, այսին Օսմանյան կայսրություն վաշխառությունը բերում են հրեաները դոգոսով, հա, բարդադեր դարձնելու թիմացինին, հա, այսպես ասած, շահաթիտական գործողություններ թիմելը, մասոնական օթյակները բերում են իրենք, Օսմանյան բալադում իրենք են այդ ամբողջ բաները գազմագերբում, և դրանից հետո հատկապես կա տարբեր մասոնիկ օթյակների կրարություններում, ուրեմն դվյալներ, որ իրենք յուրականչյուր անգամ միշտ այդ աստիճանները, որ բարձրանում են, այսինչ աստիճանի մասին, այսինչ աստիճանը, որ վգաները պիտի բերեն մյուսին առաջարկելու համար, միշտ ասում են, փորձի այդպես անես, որ մերոնցից լինի, դա Օսմանյան արխիվային քրագանությունում գա, մերոնցից, դա պիտի հասկանաք ինչը նշանակում, այսին ուզում ասի հրեա լինի, հա, կոնե մի կողմից հրեա լինի, և ինչպես բոլորդ գիտեք, հրեայությունը միան մոր կողմից լինելը բարդաթիր է, և մամատ եթե հրեա է, ուրեմն դու հրեա ես համարվում, հորդ ինչ ազգությամբ լինելը բոլորովին կապ չունի։ Ահա հենց այս ժամանակաշրջանն է, որ այդ մասոնական օթյակների Օսմանյան, ուրեմն սուլտանատ բանի ժամանակ, Ռոտշիլդ ընտանիքի աշխարհագալ քայլերի սկիզբն է տրվում, ինչպես գիտեք, Գերմանիայում, հա, Ֆրանկֆուրտում, Ֆրանկֆուրտ քաղաքի մերձակա, այս 1780-ներին է ստեղծվում այդ գայսրություն գոչվածը, Ռոտշիլդների գայսրություն, որ ասում են,
Հայր Ռոթշիլդը մի փոքրիկ բանկ է հիմնադրում, այդ փոքրիկ բանկը մի հատ մասնաճյուղ ունենում Վիեննա, հետո իր ունեցած 10-11 հատ երեխա ունենում, 11 հատ երեխաներից 5-ը հենց ինքը իր հորձումով ուղարկվում է 5 տարբեր, ուրեմն Բեդության 5 տարբեր քաղաքներ, հա, Փարիզ, Լոնդոն, հա, այսպես ասած Վատիկան, Ներողություն, Նեապոլ, հա, Նեապոլ, ոչ թե Վատիկան, ուրեմն Բելգիա, Հոլանդիա եւ այլն մասնաճյուղեր ունենալու եւ բանկային համագարկը ֆինանսադնդեսություն, ֆինանս, ֆինանսների աշխարհում Ռոթշիլդների գայսրությունը մոտավորապես 200 տարի հետո դառնում է աշխարհական։ Պարզապես աշխարհական։ Սկսած հարավ Աֆրիկայի այդ ոսկու հանքերից, բոլոր այդ աթամանտի հանքերը Աֆրիկյան, Ասիայում, Լատինական Ամերիկայում, Կանադայում, այսինքն Քրիստոֆ Կոլոմբը հենց հայտնաբերել այդտեղ, արդեն այդտեղ մարդ է գնացել։ Ուրեմն ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետական Համագարկը, Ջորջ Վաշինգտոնից սկսած Աբրահամ Լինքոլնի եւ մնացածը, Սենատ, խորհրդարան, ծերմիկին ինչ գալիս է, մասոնական օթյակներ, բանկային համագարկ, Ռոթշիլդներ, Ռոքֆելլերներ, մի սիստեմ սկսում աշխատել։ Առաջին անգամ կարուսել դա արդեն։ Սիստեմատիկ համագարկված գործողությունների, հա, այսպես ասած, շարանի բանն ենք դառնում։ Հիմա երբ որ Ռոթշիլդները այդ գայսրությունը ստեղծում են, հա, այդ ժամանակաշրջանում, խոսքը այդ թվականների մասին, հա, տեսեք աշխարհում մասոնականության այդ գոյություն ունեցող երկրների, այսպես ասած, Քարդեսի դարաձուն եւ շատ ցցուն աբացույցը։ Սա, ուրեմն, որտեղ ինչ կան մասոնական օբեդիանսներին, օթյակներին անդամներ կա, ուրեմն դրան կարդեսն է, դեսնում եք բոլոր մայրցամաքների ամենակարևոր գեդերում իրենք անմիջապես, այսպես ասած, ձուն թրել են, որը ուրեմն բազմանալով շարունակում է եւ իրենց առաջին բանը այդ դեղում, որտեղում որ իրենք կան, պետք է լինեն ամբողջ տնտեսական համագարկը միանցնիա մոնոպոլիզացնել եւ իրենց ցերքում բահելն է, որովհետեւ հասկացել են, որ միայն փողը, այսինքն նյութական արժեքն է, որ ազդում է տարբեր գայսրությունների, չգիտեմ ինչերի, ուրեմն զարգացումների ժամանակահատվածում եւ եթե դու մարդուն փողով կարողանում ես շահագրգռել նյութական արժեքով, ուրեմն իրեն կրբանելը ամենահեշտ բանն է եւ դրա հետ կանես այդ ինչ ուզես։ Դա հպատակվում հպատակության, այսպես ասած, քաղաքապարախոսության, գիրարելիության լավագույն օրինակն աշխարհում կա, լավագույն ես չեմ ասում տրագան իմաստով, դա մարդ առարածի համար պիտի վադակույնը ընկալվի, որովհետև մարդը նյութական էակ չի։ Ուրեմն շատ յուրահատուկ բան է դեղի ունենում մեր հետ կապված, հա, ուրեմն ասեցի, որ իրենք գամավոր իսլամը ընդունած, հա, միակ ժողովուրդն են, չի աշխարհում ուրիշ։ Իսլամը միշտ բռնի է դարածվել, բռնի են իսլամացրել մարդուն։ Ուրեմն մի ագավոր իր ինքը իր գրկամքով, միայն իր գաշին բռնելու համար, մաշկը բռնելու համար, այսինքն այդ աստիճանի իր քաղապարին չհետևող մարդ եղել սավետացին, որ իսլամը ընդունել, ասես ասած ծբդվելու համար անշուշտ հադուկ նպատակով։ Ուրեմն մենք տեսնում ենք հենց երկու մեր նվիրաբեդական աթորներից, հա, մեգը հանցացող Կոնստանտինոպոլսի Հայոց Պատրիարքարան թիմումներ 1829 թվական Հայոց Պատրիարքին նամակներ է գալիս հրյաներից, որ մենք ուզում ենք Հայաստանից առաքելական Սուրբ Եկեղեցու, հա, հետևորդը դառնալ, հայանալ, հայերեն սովորել, գնքվել, քրիստոնանալ եւ այլն, շշմելու բան է։ Մի ամբողջ բանում, ինչ անորանունը Եվրոպայում ջանկերի քնով, ինչ սողոգությունների քնով, այդ մարանոների պատմությունը դա ամենաթաժան պատմությունն է, ինկվիզիցիա։ Մարդկանց տարեր շարունակ փորձեցին, հա, այսպես նսեմացնելով, ամեն ինչ անելով, ֆիզիկական խոշտանգումներ անպատկերացնելի, որ իրենց հավատքից հրաժարվեն, այսինքն մովսականությունից, հրեայությունից քրիստոնեա դառնան, չստացվեց։ Հիմա մարդը ինքը իր գամքով, ինքը իր ցերկով նստած թիմում է գալարում եւ ոչ ավել ոչ պակաս Կոնստանտինոպոլսո պատրիարքին, ոչ ավել ոչ պակաս Թաբրիզի մեր Իրանի, Բարսկաստանի առաջնորդարանին նամակները կան, բոլորը թիմումները։ Եվ չի անցնում դրանից շատ քիչ, անց 1905, 1907, 1911, 13, հա, 14 թվերին Սուրբ Էջմիածին, այստեղ Բեսարաբիա, Մոլդովիայի տարածք, Ռումինիա, Օդեսա, հա, Սամարգանդ, թա Աստուծո գորազ մոլորազ միջին Ասիա, նամակները որ գալիս է,
Նամակներին կարելի է գոչել copy paste այսօրվա մեր այսպես ասած նոր սերունդին իմացած լեզվով, ասի մեկը նստել քրել է, մյուսը դագը ստորագրել է, բոլորը։ Եթե երևի թե ֆոտոկոպիացված է այդ ընթորնագումը, էլի հрьяաներին ենք մենք բարդական, որ աշխարհի տարբեր գետերում նույն նամակի տակ տարբեր մարդիկ, Սաֆարատ թե Աշկենազի, թիմում են Հայաստանից արաքելական Սուրբ Եկեղեցին, որբեսի հայության անցնեն, դա շշմելու բան է։ Արա այսօր դժբախտաբար Էջմիածինը այդ ամբողջ փաստաթուղթերը չի բացում եւ հրադարագում, որ մեր հասարակությունը տեղեկանա, բայց այդ մասին գա քիրք տվակրված, հա, ռուսերեն բոլոր այդ փաստաթուղթերը, որ ժամանակին մեր հայ առաջնորդները դարբեր թեմերի զսկուշանալով, որ ես ինչ պատմություն այն արա, սա էջ հрьяաներից չի, սրանք անպայման ինչ որ նպատակ են հետապնդում, թիմել են Ռուսաստանի ցարին և գրոնական հարցերը գարգավորող այսպես ասած Ադյանին, իրենց այդ խնդրակրերը հայանալու ուղարկելով, որ դուք ինչ եք ասում, քանի որ Սուրբ Էջմիածինը գտնվում էր այսպես ասած ցարական Ռուսաստանի տարածքում այդ թվականներին, արդեն Բարսկաստան չէր, և բիդի որ նրանք որոշեին ինչ անել, և իրենք ասում են հանգարտ չընդունեք, յանդվեք, դա շատ վտանգավոր է, դրանց ասում է ցերկը տվիր, թե վեք չես ազատի, հա, խնդրում ենք զսկուշեք, եւ այլն, այդպիսի բաներ են գալիս, բայց մերոնք, մերոնց մի հատված կարելի ասել, ոչ թե մերոնք, հա, ավելի այսպես ասած քրիստոնեական, բա ինչու՞ չէ, Քրիստոսի ուսմունքը եւ այլն, մեր Սուրբ Բրգիչի ճանապարհն են պնդրում, մարդիկ իրենք նեղվել են, հա, այդ հրեական բանը մի քիչ շատ կոշտ, կոբիդը մի քիչ ասենց վրեժ գա մեջը, արյուն-մարյուն, լավ գլի քրիստոնյա լինեն, նույնիսկ մի այսպես ասած հոգևորական մյուսին հորդորում է, որ ընդունել նրանց եւ այլն, դրա համար կոնե եկեղեցին մեր սինոդը ժողով է անում եւ որոշում է ինչպես հայ դառնալ, ծավը չկա, որովհետեւ երբեք ոչ մեկը չի դիմել մեր եկեղեցին, որ հայ դառնալու ծավը չկա, այդպես հայալ չես դառնում, այդպես քրիստոնյա ես դառնում, այսինքն եկեղեցին առավելագույնը կարող է քեզ գնկել, ինչ կարող է քեզի հայկական անձնագիր չկա, որ քեզ դա։ Ուրեմն նրանց բարդացրում էին այդ տեխնազուներին, այսպես ասած Ձակումով հրյան, 3-ից 6 ամիս հայերեն սովորել, հայոց պատմություն սովորել, քննություն էին հանձնում այդ մարդիկ, հա, որբեսի ուրեմն մեր եղեցին իրեն իբրև զավակ ընդուներ։ Այժմ Հայաստանի Հանրապետությունում նրանց տիպը ինչքան է, որևէ դվյալ չկա, բայց անունը հայկական, ազգանունը հայկական հрьяաներ, ինչ կան ուզեք շատ կա, բայց երբևէ չեմ բարձրացնում այդ մասին։ Հա, ես գիտեմ բավականին անուն, բայց այդ անունները ասելը բան չի, այսինքն նպատակը հարմար չի այդ իմաստով, որ մեղք են այդ մարդիկ, որովհետև բարձրակույն պաշտոնները սպասեցնող մարդիկ են մեր Հայաստանի pedagogan իշխանություններում։ Ուրեմն դարօրինակը, որ անգախ Հայաստանի Հանրապետության ժամանակահատվածում Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, այսպես ասած քրիստոնյա, Հայաստանի քրիստոնյա մի ժողովրդի գետրոն հանդիսացող բանը, այդ ամբողջ արխիվը, հա, մինչ այսօր որևէ քիդա հետազոտողին չի դրամատրում, գիտությունների ազգային ակադեմիան լռում է, հա, մեր բոլոր պատմապանները եւ այլն, այդ արդի ոչ ոք այդ գրագե շավիկին չի մոտենում, դա շատ հետաքրքիր բան է, որ մենք ասում ենք թուրքերը արխիվը փակել են, հա, թույլ չեն տալիս, այդտեղ ամենակարևոր թուղթերը Աստված գիտի ինչ են արել, բա մերոնք ինչ են անում, ուրեմ այդ թուղթերը, ինչու չեն ասում, այսինչ անը, որի անունը Սարգիս, ազգանունը չգիտեմ ինչ է, իրականում ինձ Սարգիս է, ինչալ չգիտեմ ինչ, այլ իրականում, քիչ հետո անուններ կդամ ես ձեզի, այս է, ինչ խնդիր կա, ձբդվելու պատճառ պիտի լինի մարդ, հա, եթե ես իմ ինքնությունս թաքցնում եմ, ուրեմն ես ինչ-որ նպատակի համար եմ թաքցնում, ինչի համար եմ թաքցնում, կամ պիտի վախեցած լինեմ, հա, ինչպես մեր ձվդված հայություն ամբողջ արևմտյան Հայաստանի տարածքում միլիոններով մարդիկ, Հասան, Օսման, Այշե, Ֆաթմա, վախենում են, հայ ինքնությունը բարձրացնել, քլխին ուտելու ինքը քիդի, բա դրա համար ստիպված է, այսինքն ինչ-որ բան կա, բա իրենք ինչի համար են անում սա, բա եկա Ռուսաստանի տարածքում, Ուկրաինայում, Լեհաստանում, կաթողիկ եկեղեցիկ այդ կամպան կաթող թիմեն, կաթոլիկ եկեղեցին, ուղղափառ եկեղեցին, այս փոքր գորած մոլորած մեր, այսպես ասած, Հայաստանյան արաքելական եկեղեցուց ինչ են ուզում այ մարդ, ինչո՞ւ պիտի պաշտպանված լինեն, եթե հայ դառնան իրենք, ասեմ ինչու, ինչի համար են թիմել, այդ թիմողներից երեք հոգու պատմություն կա, ես միան մեկի օրինակը տամ, որ Ռոստովի տարածքում է հենց այդ բանը, ինչ են ասում, այդ հրյան, մեծահարուստ, ամեն ինչի դեր, որևէ խնդիր չունի,
Հա։ Այսինքն, ասենք յուղի նման ցանկ է վարում եւ թիմողներից մեկն է։ Իրան երբ որ հարցնում են այխրտու դրա բանջ չունես ոչ մի ցեւի, դու ինչի՞ համար ասում է, ես երազ եմ դեսել Քրիստոսը իրոք որ բրգի չէ։ Մերոնք որ 2000 տարի չեն հասկացել այդ Սուրբ բրգիչի քալը հրեա ժողովրդին, որ իր զավակն էր։ Ես հիմա նոր-նոր եմ հասկանում, ես իրոք ուզում եմ հավատացյալ դառնալ, հավատացյալ բան, եւ քանի որ ասում է ձեր եկեղեցին ազգային է, հա, այսինքն մեր եկեղեցին կոսմոպոլիտ չի, էլի ազգային, հայաստանյայից առաքելական Սուրբ եկեղեցի, մի բեդության անունը գրող եկեղեցի, առաքելական եկեղեցի, ավետարանչական չեք, այս չեք, այդ չեք, կաթոլիկե չեք, հա միայն դուք եք տավանում այդ բանը, մենք հրեաները սովոր ենք, այսպես ասած, նման տավանանքների գետոյացած վիճակում, մեզ ամենահարմարն է, դա դրա համար եմ ես նախընտրել ձեր բանը, այսպես ասած, Գրոնլանդիայը, այդ քիրքը, որ դուբակրվերը Հայաստանում, այդ մասին գա հուշումներ սա։ Հիմա այստեղ անցնում ենք երկրորդ փուլին, նախաձեռնասպանության ժամանակահատվածում դերի ունեցածի համար պիտի պատկերը ունենանք, թե այդ թվականներին, որը ես հիմա ներկայացրեցի, ինչ էր հայության վիճակը, այսինքն մենք մեզանից ինչ էինք ներկայացնում այս աշխարհ մոլորակ կոչվածում, հայը ինչ էր։ Ուրեմն այժմ Կոնստանդնուպոլիսում արդեն արքեպիսկոպոսի գարկավիճակով եղող մեծ հայակետ, մեծ մտավորական եւ նաեւ կաթողիկե, ուրեմն մեր եկեղեցու սպասավոր հայր Լևոն Զեկյանը սկանչելի քիրք ունի անգլերեն, երևի իդալերեն, հայերենը ճշմարտապար չի գա, թուրքերեն թարգմանեց Արաս Հրադարակչությունը, բոլիս տպագրվեց, թուրքիան իրար խառնվեց այդ քիրքի դպագրությամբ, կոչում է մոդեռնիզմը եւ հայությունը այդ քիրքը։ Այդ քիրքում շատ կարեւոր երկու հատ տվյալ կա, որ հայերը 15-րդ տարի ավարտին, 16-րդ տարի, 17-րդ տարի մինչեւ 18 տարի գրեթե 20-ական թվականների սկիզբը աշխարհական ժողովուրդ են եղել։ Մի ժողովուրդ, որը չունի պետություն, չունի սահմաններ, չունի որևէ համագարկ քոյթուննանալու, բայց որտեղ որ է, այդտեղ դիրող, դիրապետող իրավիճակի մեջ է։ Սա անպատկերացնելի բան է։ Եվ ինքը հայր Լևոն Զեկյանի այդ աշխատանքը, պետք է անպայման հայերեն թարգմանվի, դա ասում եմ արդագարկ աշխատանք է։ Ինդոնեզիայից թա այդ Ժավա, Մավա, Ֆիլիպին, գորազ մոլարազ այդ գղզիները, որ երևի 3000-4000 գղզիներից բռնած, հա, այժմյա Սինգապուր, Չինաստան, ուրեմն ամբողջ այդ Մեդաքսի ճանապարհը, մինչև Մանչեսթեր, հա, Բերմինգհամ, ինչ կա, չի գա այս աշխարհում, նավակնացությունը, արհեստները, արևտրատնտեսությունը, ֆինանսները, ինչ կա, հայերի ցերքում մոնոպոլ վիճակում են գտնվում, շշմելու բան։ Երևի Հայաստանում այդ մասին չի բարձրացայնում, դրա մասին հաղորդումներ չեն արվում, որովհետև այդ երկիչ եւ երկչույների վայելքից կզրկվենք երևի ասկանդովյաններ իմանալու դեղ, ինչպես կարելի է մի ժողովուրդ աշխարհակալ դառնա։ Հիմա ես ձեզ այդ ժամանակվա աշխարհի 3 խոշորակույն բեդությունը հանդիսացող, ճիշտ այդ ժամանակներից հայության վիճակի մասին ուզում եմ տվյալներ հաղորդել, ուրեմն ձոնելով այդ տվյալները հենց հայր Լևոն Զեկյանի արքեպիսկոպոսի կատարած հայեցի աշխատությանը, այսպես։ Ուրեմն նայեք, Օսմանյան կայսրությունը, որ ձգվում էր Բալկաններից մինչև Բարսի ծոցը եւ Եգիպտոսից մինչև Անդրգովգաս, ուր հայերը գազում էին 28 միլիոնանոց կայսրության ընդամենը 3 միլիոնը, սա Օսմանյան կայսրության տարածքն է, իրենց ծերտն էին վերցրել արդյունաբերության 26%-ը, ներմուծվող արևդրի 60%-ը, արդահանվողի 40%-ը եւ ներքին արևդրի 80%-ը։ Պատկերացնում եք, մինչև Սուլտան Աբդուլհամիդի ժամանակաշրջանը ամենափոքրատիվ դարը մի բեդության, այսքան փանգա եւ սա պետական պաշտոնական ադյանների հաղորդած տվյալներն են, այսին սա այսենց օդի մեջ ասված բան չի։ Հիմա անցնում ենք, սա Օսմանյան կայսրության օրինակներ, անցնում ենք ուրեմն էլի այս նույն կայսրության երկրորդ տվյալները։ Օսմանյան կայսրությունում հայերին էին պատկանում հսկայական հողային գալվածներ, այգիներ, հյուրանոցներ, նավեր, գործարաններ, բանկեր, ֆաբրիկաներ, արևդրի կետրոններ, անթիվ անհամար արհեստանոցներ եւ քյուղատնտեսության բնակավարի արյուզի բաժինը։ Սա հենց այդ ժամանակաշրջանում տեղի ունեցողի մասին է, որը ես ուզում եմ ձեզ մի հատ քիրք ցույց տալ։
Որը Փարեբախտապար դբակրվել է Հայաստանում, ուրեմն հիմա թուրքերենը պիտի լույս տեսնի, երևի էս մոդագա ժամանակներս էր, այս տարի լույս տեսնի և թուրքյան կխառնվի նրանից հետո։ Հայոց արևդրա դնեսական գործունեությունը ներկայիս Թուրքիայի տարածքում, այսինքն Եգիպտոս չի գա, Լիբանան չի գա, այդ իմաստով Թուրքիայի տարածքում 15-րդ տարից մինչև 1915 թիվը։ Ցանկացած գետ ցերկը տիր, ցանկացած, կարևոր չէ։ Որտեղ հույներն են, չէ՞ մեզ ամաստուն, Զմիռնիա։ Հունական քաղաք է։ Դա հայկական քաղաք չէ Զմիռնիա, Խարպերտ չի, Վան չի։ Երկու հատ հայ, Յաբախտի Խարպերտից ելեր գնացել են կամ Վանից։ 10 տարի չի անցել Զմիռնիայի ամբողջ դնեսությունը այդ երկու հայ ցերկն է։ Բա ինչ էին անում հույները այդտեղ։ Ինչ էին անում այդ հրյաները, Սաֆարատ Իսպանիայից եկող։ Դրան ինչ, մազ էին գդրում, փողոց էին լվանում, այդ ոնց է երկու հատ հայ գնաց Կորած մոլորած այդտեղ բանտուղ դնեստյունը ծերկը վերցրեց, 3 տարի հետո արդեն 10 հատ նավ է աշխատացնում, Անգլիա, Վենեդիկ, Իսպանիա, Ֆրանսա, անընդհատ հայկական նավեր են գնում։ Սրա պատմությունն է, ժողովուրդ, սրա պատմությունն է, սա, թուրքերեն այստեղ է, բայց սա Հայաստանում դպագրված բանն է, իմ թարգմանությամբ, շշմելու տվյալներ կա այստեղ, շշմելու, ու երբ որ այդ տվյալները դալիս է, ասում է, այսինչ քաղաք, արևդրա դնդեսության 83% հայ, հա 4.6% հույն, հրյաներ 0.01, հա որտեղ էր իրենց այդ ընդունակությունները, այդ թիվը չի երևում, հա այդ ամբողջը Օսմանյան պաշտոնական թվերի մասին է, ուրեմն աշխատանքը գադարել է այս սկանչելի կորձ գադարել է բարոն Խաչատուր Դադայանը, հա շշմելու կորձ անում այդ մարդը հայոց, այսպես ասած դնդեսական ցեղասպանության արդի բարձրացնելով, և ես հույս ունեմ, որ նարեկացին կընդունի իրենի պրևտասախոս, որ յուրականչյուր ամիս այս բոլոր դվյալները մեզ հաղորդի։ Ուրեմն, ես որ ասում եմ հայերին էին պատկանում հսկայական հողային գալվածներ, այժմյա Թուրքիայի Հանրապետության խորհրդարանը, որ 4 տարի մեկ է ընդունվում, առաջին իսկ ընտրությունից հետո մեջլիսին, մի հատ օրենք են անցկացնում հողային տարածքների կադաստրային տվյալների վրա տվյալներ հաղորդելու արգելանքի մասին այդ օրենքը։ Առ այսօր 2015 թիվ, եթե որևէ մարդ ուզենա այժմյա Թուրքիայի Հանրապետության որևէ տարածքի դրա դիրոջ մասին տվյալ ուզի, դա արգելված է այսինչ օրենքի, այսինչ օթվազի համաձայն, ինձի մի հատ անհետ թուղթ կա, որ օրենքով արգելանք տրված բան է, որովհետև եթե ինքը ասեց, ապա այդտեղ միան Հացպանյան, Բաղդասարյան, Դիքրանյան, Սմբատյան, Հակոբյան ազգանները պիտի տեսնեք, ամբողջ մի երկրի մասին է խոսքը, և դա ոչ թե 1915-ից այդպես, ինչ կա և եղել է այդ ժամանակից, այդ հողատարածքը շարունակաբար ժառանգվել է, աշխատացվել է հենց մեր, այսպես ասած, բաբերի կողմից, հասկանում եք։ Եվ Թուրքիան, այժմյա Հանրապետական Թուրքիան, չի կարողացել այդ հարցին իրավական լուծումը տալ, չունի, չի կարող դագից դուրս գա, այդ հողերը, այսպես ասած, լի իրավ պատկանում են մեզ, հենց կոնկրետ այդ ընտանիքի զավակ լինելու հանգամանքով, ուրիշ եւ ոչ բան, այսինքն ժառանգության իրավունքով, այսքան։ Ուրեմն սա Օսմանյան գայսրություն էր, հիմա անցնում ենք Ռուսաստանի, ցարական Ռուսաստանի գայսրության, դուք այստեղի քննավորումները մի նայեք, որովհետև միակ կարդեսը, որ կարողացա ճարել այդ թվականների կարդեսը, սա էր, որը ուրեմն ֆրանսական է, ուրեմն տարբեր թվականներին դագթի թիվերը գա, Թուրքմենչայի պայմանագիր 1828, 13 թիվ Գյուլիստանի պայմանագիր, այս երբ որ այսպես ասած աշխարհակալ է դարձել այս Ռուսաստանը, ցարական Ռուսաստանի տարածքի մասին է խոսքը։ Ուրեմն ռուսական կայսրությունում եւս, որ աշխարի 1/5-րդն էր, հայերը գերմանացիների եւ ռուսների հետ դնորինում էին բոլոր բնակավարները, պաշտոններ կրավելով ռազմական, գրթության, լուսավորության, արևդրադնդեսական եւ այլ ոլորտներում, 135 միլիոնանոց Ռուսաստանի միայն 2 միլիոնը գազմող հայերի ցերկում էր կետրոնացվել Ռուսաստանի տրանզիտ դարանցիկ արևդրի 75-ից մինչև 80%-ը, նավթ արդյունաբերության 38%-ը, հայերը դնորինում էին հսկայական կապիտալի, ունեին բանկեր, գործարաններ, նավեր, ցգնաբուզական ֆաբրիկաներ, ցգնաբուզությունը խավիար գոչված բանը, հայերի մոնոպոլն եղել մինչև 1928 թվականը, շշմելու բան,
Մինչև հիմա Ֆրանսիայի ամենամեծահարուստ ընտանիքը Պետրոսյան ընտանիքը, հենց որ ասում են Կավիար Պետրոսյան, հենց այդ ամբողջ այդ Գասպիցովի, Դաղստանի եւ մնացած բոլոր հատվածների այդ խավիարը արդյունաբերող ընտանիքի, այսպես ասած, շարավիղն է այստեղից 17 թվից հետո գնացած։ Սա Ռուսաստանում հայի ուրեմն ներկայության պատկերն է։ Եվ մի այդքան կարևոր, ինչքան Ռուսաստանը, Բարսկաստան, հա՞։ Ուրեմն նայեք, Բարսկաստանում, որտեղ հայերը միայն 150 000 էին թիվը, 150 000 օկանոս մի հատ բան պատկերացրեք համայնք, Մեդաքսի ճանապարհի ազգալի մասը արևդրի արդահանման 35-50% և ներմուծման մոտ 60% իրենց ցերքն էին կետրոնացրել։ Հայերի ցերքում էր նաև Չամիչի, Աղի, Մեդաքսի և արևդրի ազգալի մասը։ Բարսկական առաջին կետրոնական բանկի նախնական կապիտալը արձատի դեսքով վճարել էր հենց մեր հայրենագից Թումանյանցը, որը դնորինում էր Բարսկաստանի հյուսիսային ողջ հողաշերտերին ներառյալ Ուրմիա լճին իր նավերով։ Գասպից ծովի բարսկական մասի ցգ դարդյունաբերությունը մեր հայրենագից լիազոնովների մենաշնորհն էր։ Սա Բարսկաստան։ 3 հզոր պետություն, 3 հզոր պետության մեջ հայերի ներկայություն, թվականակով գրեթե 1-ը 100-ի, հա, կամ 1-ը 98-ի, եւ հայը դիրապետող ուժը, պատկերացնում եք, սա մինչեւ, այսպես ասած, 20-րդ տարի հենց այդ առաջին դասնամյակը հասնող թվականակում։ Հիմա հարց. Սրան այսպես լինելը ամեն մարդ գիտի, ռուսը գիտի, գերմանացին գիտի, բարսիկը գիտի, չինացին գիտի, ֆրանսացին գիտի, Մենչեսթերում որ գնում է Խարպերտի, չգիտեմ որտեղից գորոզ մոլորած Խաչադուրը, այդտեղ երեք հատ մեծ շենք է դնգում եւ սկսում է բան արդատրել գդոր, այդ որ Մենչեսթերյան, Բերմինգյան գդորները հայտնի են, դա հայերի շնորհիվ է, որտեղ հայերն են հյուսել այդ ամբողջը։ Եթե այսօր քինի արդատրում Ֆրանսան եւ քինի քինեկորզությունը, այդտեղ առաջին անգամ այդ ողգույզը դարել եւ դնգել հենց Հովաննես Ալթունյանը Ավինյոնում, այդ ամբողջ քինու դեսակները, այդ ամբողջ խաղի դեսակները հայերն են բարդական այդ մարտիկ, հա։ Եվ այսպես շարունակ, այսին ես կարող եմ այսպես ասել, մի դարի գասեմ, այդքան ասելիք կա, հա։ Լավ, այս ամբողջ ամեն մարդ գիտի, սա ում է խանգարում, գա մեկը ում խանգարում է սա, մի հատ փաստ, փաստարկ, չէ, ռուսին չի խանգարում, օրինակ, համար որ այդտեղ նավերը պատկանում են ինչ-որ Թումանյանցին, հա, կամ Լիազոնովին են պատկանում մենաշնորհ խավիարի, կամ չգիտեմ, հադուկ Բարսկաստանը, գիտեք, բոլոր շահանշահները հրովարտակ են տվել, հա, որ հադուկ հենց 1605 թվականից, այսպես ասած, հին ժողայից, այսպես ասած, դարված Շահաբասի դարած մեր այդ հայրենագիցներին, որ հայերին օգնեք, հայերին միայն բան արեք, նպաստեք, հայերի շնորհիվ մենք մեր երկիրը կսարքենք, հա։ Հայ, այո, քրիստոնյա է, բայց իսլամ չտավանելով անցած շիա ուղությամբ, քանի որ բեդություն է, հա, շահերի երգիրը, մենք հայերից միայն օգուտ կկաղենք, երբեք վնաս չենք կաղի։ Չի գա աշխարհի պատմության մեջ որևէ բեդություն, որևէ պատմություն, որևէ պատմակիրք, որ հային բացասական երևույթ ցույց տա, չի գա նման բան։ Իսկ աշխարհում ցանկացած գետում, ցանկացած ժողովրդին գնացեք հարցրեք բացասական երևույթի մասին, իրենք միանգամից մատնացույց կանեն անունով, ազգանունով, թե նրանք ովքեր են, որոնք չեն ստեղծում, չեն առարում, բայց դիրավետում են։ Ինչի շնորհիվ Խարտավանքի քիչ առաջ որ ցեզի մի հատ օրինակ տվի, մի հատ գին ընտանը Էստեր Քիրա, հա, ոնց է մի ամբողջ բալադը խորդագում եւ իր ցերքն անցկացնում, եւ որ այդ ամբողջ կայսրության, հա, յուրականչուր բան ուժ հայերի վրա եւ հույների վրա էր հիմնված, եւ այդ աշխարհակալության գրեթե 80 կամ 90%-ի, հա, այսպես ասած, հաղթանակների, Օսմանյան հաղթանակների մասին է խոսքը, հայի ներդրումը անքնահատելի է, անքնահատելի, որի համար մեզ հավատարիմ ազգ կոչեցին, Միլլետի Սադիկա։ Հիմա, քանի որ Բարսկաստանով էր օրինակը, ես ուզում եմ մի հատ շատ իմաստուն բանով անցնել արդեն վերջին ասելիքներին, վերջին հատված էլի փուլի։ Ուրեմն դեսեք, դիվանագիտական ոլորտում հայությունը այդքան շատ մեծ թերակատարում ունի, որ դժբախտաբար մեր այսօրվա արտգործնախարարության հետ չհամեմատել, ամոթ է նույնիսկ նման բան անելը,
Ուրեմն դեսեք թե Իրանում ինչպիսի կորզիչներ են մենք ունեցել եւ որը ճշմարտաբար մեր որ պիտի թասախոսեին նրանց մասին մեր ակադեմիաներում ճշմարտաբար մոռացության են մատնվել։ Ուրեմն 1864 թվին ասված խոսքերը մարգարեական են։ Խնդրում եմ ուրեմն հետևենք, նայեք։ Վաճառվում են pedagogan baştonները, շքանշաններն ու գոչումները, նահանգները, գավառներն ու նախարարական baştonները, վաճառեցին ամեն տեսակի աբիգար մարդկանց, ծաղեցին կետերը, հանքերը, երկրամասերը եւ սահմանները, ամենացածր քնով ծաղեցին ժողովրդի բոլոր իրավունքները, երկրի արևդուրն ու պետության անկախությունը եւ ահա հիմա արևելյան շուկայի հնավաճառների նման ծախում են հորինված pedagogan դիտողները, Շինձու առանձնաշնորները կամ pedagogan գնիկով հաստատված վավերակրերը, բոլոր երկրամասերը անգում են ապրում, ժողովուրդը փախչում է երկրից, մեր դպրոցները վեր են ածվել ավերակների, մեր օրենքները դխմարների հիմար կմաճույքի արդյունք են, փարայականությունն ընկել է, մենք զրկվել ենք ունեցվածքից, կյանքի ապահովության համոզվածությունից, երկիրն ամբողջությամբ մի բանդ է, ժողովուրդն իսկապես մահացել է, որ դուք նրա ժառանգությունն աջուրդի եք հանել։ Եթե խելքի չգանք, ստիված կլինենք համբուրել օդար զինվորների գոշիկները։ Միրզա Մալկոմ Խան, 1864 թվական, Իրանահայ նշանավոր դիվանագետ, ծնվել է 1833 թվականին Իրան եւ վախճանվել 1906 թվականին Շվեյցարիա։ Սա դալիս այդ պատկերը, որ մենք ունեցել ենք նման մարդիկ առաջնորդող ազգին, այսինքն ազգազդացնող, հա, խելքի աշեցեք ասող, այսպես ասած, ինչպես Ջիվանիներ ասում 1864-ներին, բայց դրանից ընդամենը մի քանի տասնամյակ անց փնաճնջեցին մեզ մեր փնորանում։ Ինչպես է կատարվեց, ինչ եղավ այս ընթացքում այդ տարիներին, հիմա դրա պատմությունն է, որ կարճ պիտի ներկայացնեմ ձեզ։ Հայկական հարց. 1878 թվական Օսմանյան կայսրություն, Ռուսաստան, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Իտալիա, Ավստրո-Հունգարիա եւ Գերմանիայի մասնակցությամբ գումարվեց Բերլինի համաժողովն ու իր 61-րդ հոդվածով ամրագրեց. Բարձր դուրը հանձն է առնում հայաբնակ վայրերում անհավաղ իրագործել դեղական պահանջներից փոխող բարեփոխումներ եւ ապահովել հայերի անվտանգությունը քրդերից եւ չերկեզներից։ Այդ նպատակով ծերնարգած միջոցառումների մասին նա բարդավոր է բարբերաբար հաղորդել պետություններին, որոնք պետք է հսկեն դրանց գործադրությունը, պահանջը։ Այսպիսով Արևմտյան Հայաստանի հարցը միջազգային դիվանագիտության մեջ մտավ իբրև հայկական հարց։ Պետք է ասել, որ Սան Ստեֆանոյի գներեք, ոչ թե Սան Ռեմոյի, Եշիլ քյուղն է, այժմ որ Բոսո հենց օտանավագայարանը գա Ատատուրքի անվան, որը հայկական տարածքի ամբողջությամբ Սան Ստեֆանոյի պայմանագրի վերանայման համար է հավաքվել ՎՀ ժողովը Բերլինյան կոնգրեսի, հենց Ավստրիա-Հունգարիայի եւ Մեծ Բրիտանիայի պահանջով, որովհետեւ այդտեղ ռուսերը բավականին առավելություն ունեին եւ հայերը կարող էին պետությունը ստեղծել, հա, որը ընդամենը 6-7 ամիս առաջ էր Բերլինյան համաժողովից տեղի ունեցող, որ ռուսական ցարը մտցրեց հայկական հարցը Սան Ստեֆանոյում 16-րդ հոդված հանդիսացող հայկական հարցի արդիվ, որտեղ նշվում էր հադուկ Արևմտյան Հայաստան, Հայաստան երգիր բռնազավթված արդեն Բերլինյան համաժողովում համմեներ ընդառավես, բայց կատարվեց ավելին, որը առ այսօր շարունակում է մեր հետ։ 1879 թվականից, այսինքն ընդամենը 1 տարի հետո, Մեծ Բրիտանիայի վարչագահին հրամայվեց Օսմանյան կայսրության տարածքում տասնյակ հազարամյակներ շարունակ հայերի մշտապես բացարձակ մեծամասնությամբ բնակեցված հայոց փնորրան այլևս Քուրդիստան գոչել։ Ու այդ ժամանակներից Արևմտյան Հայաստան անվանման նենքափոխման սկիզբ պտրվեց։ Այս դավատիր որոշումը պատկանում էր 1874 թվականից 1880 թվականներին Մեծ Բրիտանիայի վարչապետի բաշտոնը սպասեցնող 33 աստիճանի մասոն ազգությամբ հրեա Բենջամին Դիզրայելին։ Օսմանյան կայսրության հայկական վեց նահանգների մասին պատկերը ծեր առջև ցցուն է,
Պատկերացնում եք աշխարհագել մի պետություն, մեծ Բրիտանիա, որ հետո պիտի ասեր մի քանի դարիներ հետո, որ մեր նավերը Արարատ չեն կարող բարձրանալ, հա? Իր հրեա վարչապետի օրոք հադուկ հրաման ունի, ասում է, որ սրանից հետո երբևէ չօգտագործել West Armenia, Արևմտյան Հայաստան հասկացողությունը, այլ դրանք փոխարինեք Քուրդիստանով. 4-5 տարի չի անցնում ռուսական ցարական Ռուսաստանը նույն բանին հետևում է, պատկերացնում եք։ Եվ նրանց հենց այդ դիվանագիտական կորպուսի, այսպես ասած, արտգործ նախարարը, Հայաստան առանց հայերի այդ գոչող շանլագոդը ևս լզում է նույն բանին և ռուսական բոլոր թեսպանություններին և հյուպատոսական աշխատանքներին հադուկ ցուցում է դրվել, կա դրանց բոլոր օրինակները դպակրված, որ արևմտյան Հայաստան թերմինը հանեք գործածությունից, օգտագործեք Քուրդիստան։ Այսին Անգլիան կարողանում է այդ ժամանակվա Անգլիան այս ամբողջը իմի բերել։ Հիմա ես ուզում եմ այս Բենջամին Դիզրայելի գոչված վարչապետի գենսակրությունից երեք կարևոր հատված ձեզ գարտամ, որ իմանաք ում հետ մենք գործունենք և ով մեր վերջը բերավ։ Բենջամին Դիզրայելին անգլիական պետական և քաղաքական գործիչ, ֆինանսների նախարար 1852, 1958-59, 1866-68 թվականներին, Մեծ Բրիտանիայի վարչապետ երկու անգամ եղել, մեկ անգամ 1868, երկրորդ անգամ այսօր օրինագիծը 1874-80 թվականներին։ Սերում է անգլիականություն ընդունած հրեական ընտանիքից։ Կա այսպիսի բան աշխարհում, էլի, որ նման տերմինոլոգիա, անգլիականություն ընդունած, հա, չգիտեմ ինչ, կա այդպես նարինջ դարձած դանց, չի լինում, չէ՞։ Այսինքն նարինջենին նարինջ է դալիս, խնձորենին խնձոր է դալիս, հա, ոնց է դառնում դանցը խնձոր, դրա պատմությունն է, էլի սա։ Ուրեմն ագնարու թեր է խաղացել դարիների կուսակցությունը պահպանողականի վերափոխելու գործում։ 1874-80-ական թվականներին եղել է վարչապետ, վարել է էքսպանսիոնիստական քաղաքականություն, իր գլխավոր խնդիրներից մեկը համարել է Ռուսաստանի դեմ պայքարը, ահա որտեղ եւ թաղված է շանկլուխը։ Բերլինի կոնգրեսում 1878 թվական Բիսմարկի օգնությամբ Դիզրայելին վերանայել դվեց Սան Ստեֆանոյի հաշտության պայմանագիրը, որի հետևանքով մի շարք սլավոնական և հայաբնակ մարզեր նորից ընկան թուրքական դիրապետության տակ։ Նրան է պատկանում մեզ համար կարևորը հայկական վտանգի թեմ, նայեք, նայեք, հայկական վտանգի թեմ, հա, թուրքերին պաշտպանվելու միջոցներ գտնելը, հա։ Այսին թուրքերը մեզնից պետք է պաշտպանում են, էլի, թուրքերը գոյություն են, քանի որ հայը գոյություն ունի, հային հանեցիր, թուրք չի մնում դակը, հասկացար, ումից ումն է պաշտպանում Իսրայելին։ Ուրեմն արդայդությունը, որը բարձում է նրա գլխավորած անգլիական պահպանողական կառավարության իմպերիալիստական քաղաքականությունը։ Հայկական հարցում Օսմանյան կայսրության ամբողջությամբ պահպանի գեցվածքը չխանգարեց Իսրայելին զավթելու 1878 թվականին Գիբրոսի գղզին։ Ինքը զավթում է Գիբրոսի գղզին, բայց հայերից պաշտպանում է թուրքերին։ Աֆղանստանի դեմ 1878-1880-ական թվականների քաղաքային պատերազմում Անգլիայի բարդությունը և անգլիական դիրապետության դեմ Տրանսվալի բուրերը 1880 թվականի ավստամբությունը նպաստեցին Իսրայելի կառավարության դաբալմանը, բարեպախտաբար։ Իշխանության ղեկին գտնվելու դարիներին վարել է քաղաքադիրական, գայսրության, դնդեսական և քաղաքական հզորության ամրապնդման քաղաքականություն։ Օսմանյան գայսրությունում Մեծ Բրիտանիայի թիրքերը ամրապնդելու և հարավային ուղղությամբ Ռուսաստանի առաջ խաղացումը խոչընդոտելու նպատակով փակել է աչքերը թուրքական իշխանությունների կողմից ազգային ազատագրական շարժումները արյան մեջ խորդակելու քաղաքականության վրա։ 1875-1878 թվականներին արևելյան ճգնաժամի և ռուս Օսմանյան Բալկանյան պատերազմի մասին է ընթացքում պաշտպանել է Օսմանյան կայսրության ամբողջականությունը, գդրականապես մերժել է Ռուսաստանի և Օսմանյան Թուրքիայի միջև գնկված Սան Ստեֆանոյի պայմանագիրը, պատերազմի սպառնալիքի դակ բարդատրելով Ռուսաստանին վերանայել այն և այդ նպատակով հրավիրել 1878 թվականի Բերլինի կոնգրեսը։ Օգտվելով Բալկանյան պատերազմում Օսմանյան Թուրքիայի բարդությունից, բարձր դրանը
Բարդատրել է անգլո-թուրքական Գիբրոսի համաձայնագիրը, համաձայն որի բրիտանական գայսրությանն անցել Գիբրոս կղզին Ռուսաստանի դեմ Անգլիայի աջակցության դիմաց։ Եվ այդ Գիբրոս կղզին անցնելուց ընդամենը 4-11 տարիների ընթացքում հենց Իսրայելի չանկերով փորձուվեց Իսրայել դինել, որին թուրքերը չհամաձայնվեցին այդ ժամանակահատվածում, թե ոչ Գիբրոսը, այժմ Գիբրոս կղզին գտարներ Իսրայել։ Սա ձեզ Բենջամին Իսրայելի գյանքից ամենակարևոր հատվածները։ Մարդը ինչով է շահակրկրված այս ամբողջում, որ անում է, ասեմ, բացի 33 աստիճան մասոն լինելուց, հրեա, սիոնիստական քաղաքապարախոսության ամենաշատ, հա, օգուտ տված անձնավորությունը, ռոչիտների գայսրության, կրետը քարաբատկման, հա, չգիտեմ, ինչ կաբատկման անգամ նբաստող անձնավորությունն է, և մեծ Բրիտանիայի բոլոր եգամուտների ահրելի մեծ դոգոսը ստացել է հենց ուրեմն ինքը և իր ընտանիքը։ Շարունակենք։ Ուրեմն, այս մարդը, ում նեսնում եք, երևի Յասեֆ Նասիին ծոնելու համար է տրված, աշխարհասփյուռ հրեաների թևի Բաղեստին հայրենատարածության գաղափար առաջին անգամ սիոնիզմ անվանող անձն է, Նաթան Բիրնբաում, որ նա է ասել, որ ազգը պիտի երազանք ունենա դեսլագան, սիոնը կարող է խորհրդանշի մեր ազգի իղցերը, և պետք է, ուրեմն, այդ նպատակին գնալ։ Ուրեմն, հենց այդ Նաթանից անմիջապես հետո, մեջտեղ է գալիս, ուրեմն, սա շատ կարևոր է, այս հատվածը խնդրում եմ շատ ուշադիր հետևեք, անձնավորություններ, որոնք շշմեցուիչ գործ են անում ընդամենը 10-12 տարիների ընթացքում, շատ համագարկված, ծրծերքի դված, որի արդյունքում որոշվում է մեր ազգի վերջը բերող, ուրեմն, բանի հանգուցալուծման բանալին։ Ուրեմն, նայեք, ցախ կողմում տեսնվածը հենց Հունգարիայից, ուրեմն, Արմինյուս Վամբերի անունով մարդ է, այս սիոնիստական ծրագրի իրականացման, այսին Իսրայել պետությունը ստեղծման գործին լծվող անցած մասին եմ ասելու, որոնցից այս 8 մարդ ամենաէական թերն են գադարել, և սա յուրականչյուր հայ պետք է իմանա։ Հայկական հարցի ընդառաջ սաղմի մեջ սպանելու, խեղտելու իրենց ամենամեծ գործ ունեցող մարդն են։ Սկսենք առաջինից։ Ուրեմն, մի շատ հետաքրքիր բան կա, սա շատ երկար է, բայց մի նախադասություն անպայման ձեզ պիտի կարդամ։ Արմինյուս Վամբերին Հունգարիայի հրեա է։ Ուրեմն, իր մասին Թեոդոր Հերցելի, որ անմիջապես դրա կողմն է, սիոնիզմը ստեղծող մարդ, կամ ասենք իր անվան հետ է կապված սիոնիզմը ստեղծումը, սիոնիստական կաղապարությունը, ասած է, հիմա նայեք, Թեոդոր Հերցելը քիրք է գրել, հա, դի յուդիշի շտատ, հրեական պետություն, տպակրված, ուրեմն, այդ կրկում է այս մեջբերումները, Արմինյուս Վամբերի մասին Հերցելը այդքան լավ է բնութագրել, որ ես առանցին իր գենսագրական բաներին չանտրատառնամ, բայց որ իր գենսագրական բաներին անտրատառնակ, դուք պիտի տեսնեք, որ մեզ Բրիտանիայում ME5 կոչված բան կա, չէ՞, քաղաքնի սպասարկությունը, հա, բրիտանական, հա, առաջին լրտեսն անցածել էս մարդը, և ME5-ի, այսպես ասած, բաբն է, նահաբետն է խորճորջվում բրիտանացիների կողմից։ Տեսեք Թեոդոր Հերցելը ինչ է ասում Արմինյուս Վամբերիի մասին։ 70-ը անցած էս թոփալ Հունգարիայի հրեային, երբ որ ճանաչեցի, հասկացա, որ նրան հետ կարելի է պայմանավորվել, ինչ անոր անունը իմ ծրագրերի իրագործումը։ Շշմելու բան, իրոք շշմելու բան։ Ասում է, նա թուրք է, անգլիացի է, սրան լրտեսն է, թե դրան լրտեսն է, ինքն էլ չգիտի, բայց բոլորի համար լրտեսում է։ Գերմաներեն քիրք է կրում, 12 լեզուն նույնպես, հա, նույն այսպես ասած բանով խոսում է։ Ինքը իրեն դերվիշի դեղ տրած, Հնդկաստանից մինչև Բարսկաստան, Բարսկաստանից արաբական թերակղզի ֆրֆրում, և արդեն իր այս 70 տարիների ցանկում 5 հատ գրոն է փոխել, մի գրոնից մյուսը անցնելով։ Ուրեմն, ինձի, հա, ամբողջ արևելքը ավելի ռեալ ինքը պատմեց, և ես նրա շնորհիվ իմացա ինչ արևելքը, և ինչպես կարելի է պետությունը ստեղծել այդ արևելքում։ Ասում է, Սուլտանի հետ այդքան մոդիկ հարաբերություններ ուներ ինքը, Սուլտան, որ ասում է, Սուլտան Աբդուլ Համիդն է, հա, ինքը կարող էր
հենց նրա վստահությունը, վստահությունը չարաշահելով, հա, Անգլիայի քաղաքի սպասարկությունները, հա, այս գործին լզելով, հա, ինքը կարող է հրյաների, հա, այդ երազանքի իրագոնացման փանալին հանդիսանալ։ Ասում է, ես sense fantastika էր, այս մարդու ինձ պատմածները հերցելն է խոստովանում։ Ասում է, այդ աշխարհի երևի թե ամենահետաքրքիր անձերից մեկին, ինչ անորանն ու իմ ինքնության վրա էսքան ազդելու մասին, եթե մեկը ասեր, ես պետք է խոստովանեի, որ հենց այդ մարդն էր լինելու Arminius van Beer-ին, 33 աստիճան մասոն, սիոնիզմին ամենահավատարիմ ծառը, հա, գեղց դերվիշ, գեղց ճանապարհորդ, գեղց բան, հնեաբան, թուրք հունգարացիների իրականում, հա, ձակումով թուրք լինելու եւ նույն ցեղից պատկանելու, ուրեմն իդեոլոգ, գաղապարախոս, հա, թուրքերին դրված մարդ, թուրքերին այդքան է գովում, որ աշխարհում կարծես թուրքերից բան չի գա, եւ ամենակարևոր բանը, որ նրան հաջողվել է, ինքը երիտ թուրքերին համար մեկ խորհրդատվությունն է անում եւ նրանց դարբեր բեդությունների միջև փոխհարաբերությունը գառուցում, խնդրեմ, սա Arminius van Beer-ի շշմելու բանը, իր մասին 4 հատ կենսագրական քիրք կա։ Ուրեմն Arminius van Beer-ին ինչ է անում։ Arminius van Beer-ին սուլտանի հետ հանդիպում է Սուլտան Աբդուլհամիդ եւ Թեոդոր Հերցլի համար, այսինքն սիոնիզմը, սիոնիզմի քաղաքապարախությունը ստեղծող մարդու համար ժամադրություն վերցնում։ Այդ ժամադրությունը առաջին անգամ դեղի չի ունենում Կոնստանդնոպոլիս եգող Թեոդոր Հերցելի, Հերցնալ էլի Ավստրիա-Հունգարիայի հրեա է ինքը, ու սուլտանը իրեն փանավոր հայտնում է ուրիշի միջոցով, հենց հրեա համանքի պատասխանատու միջոցով, որ Օսմանյան Գայսրության, այո, բանը սուլտանը ինքն է, բայց այդ պետությունը թուրքերի արյան հաշվին է, ուրեմն գոյադվում, նա չի կարող բանանել, այսպես ասած, հող հատկացնել մի տարածք, որ այդտեղ Իսրայել պետությունը հիմնվի եւ մերժում է։ Երկրորդ հանդիպումը նույն Թեոդոր Հերցելը Սուլտան Աբդուլհամիդի հետ միասին դեղի ունենում ընդամենը 2 տարի հետո եւ գրգին նույն բանն է ասում։ Այս անգամ Սուլտան Աբդուլհամիդը ինքը անցավ, հա, ասում է, այլևս այս մասին չեմ ուզում լսել, հնարավոր չէ մենք փողով հող ձախենք հրյաներին, ինչ կանել, դու ինձ առաջարկում ես 21 միլիոն ոսկի, ամբողջ Օսմանյան բեդության, որ արդեն խորդակվում է, հա, վատ վիճակներում է, դրա ամբողջ բարդկերը փակել, Եվրոպայի ծեր ունեցած Ռոթշիլդյան բանկերի, այսպես ասած, դրամակղխի հաշվին, եւ այլն, դա անընդունելի է, ու ես դա չեմ իրագործի, դրա համար ինչքան շուտ այստեղից ռադելնես, այդքան լավ, այսինքն շատ խիստ, Սուլտան Աբդուլհամիդը դրան վտարում է, այսպես ասած, բալադից, եւ Թեոդոր Հերցելը հենց իր վերադարձին սիոնիստական կոնգրեսում ասում է, որ այս մարդու հետ ոչ մի ձև չի ստացվում, ուրեմն պետք է դրա դավալման ծրագիրը իրագործվի, եւ արդեն Սուլտան Աբդուլհամիդին քահանգեց անելու գործընթացն է սկսում, այսպես ասած, հենց երիտ թուրքական 1889 թվականին ստեղծված, բայց իրականում 1897-98 թվականներից հետո գայացած գազմագերբության, հենց սիոնիստական կոնգրեսից 1896 թվական Բազել Շվեյցարիայում դեվոնեսոս կոնգրեսից ամիջապես հետո, ուրեմն որոշման համաձայն Իսրայել պետության հիմնադրման, ուրեմն գործընթացը սկսվում է։ Ով է գադարում այս ամբողջ գործը։ Անցնում ենք երրորդ անձնավորության։ Էմանուել Կարասո։ Ուրեմն ինքը, հա, Սալոնիկի հրեա, հենց Սալոնիկում ծնված մեծացած, ուրեմն Մակեդոնիայում այդ ժամանակ կոյիտ ունեցող Բալկանների Մակեդոնիա ռիզորտը, հա, մասոնական օթյայի պատասխանատու 33 աստիճանի ֆրանմասոն, իդալական մասոնական օթյայի վենեդիկյան հատվածին, օբեդիանսին այսպես ենթարկվող անձը, Էմանուել Կարասոն, ինքը երիտ թուրքերի հիմնական երիտ թուրքական գազմագերբության Իտտահատ վետերակի, ուրեմն ամբողջ համագարկողն է լինում, եւ նրանց մասոնական օթյակներ ներգրավելու գործում շատ լուրջ աշխատանք է կատարում։ Ընդամենը մի քանի տարի հետո
Talatin, Mehmet Talatin. Ha? Eliyet nün daratskice Salonikis'in tamene kilometre heru, hens Adrianopolis'in Hüsisay'ın hatfazı, ayjim Bulgarya'yı ayspes asas daratskum kıtnuvok Kirdzalyum, Zımvats, Ges, Ria, Ges, Pomak, Tsigan, Talatin, vor poşti aşkadoğer, hens ir rezorta Makedonya, Masonagan, Otiak, Ner, Kravelov, ուրեմն դրան առաջ խաղացմանը ամենամեծ նվաստը բերող անձնավորությունն է այս մարտը Էմանուել 40 Օսմանյան մեջլիսում հա միակ բացառությունն է որ այդտեղ չեր կարող ոչ Օսմանյան հբադակը որ ինքը Իտալիայի հբադակ եղել հա իտալական տեսպանության Սալոնիկի մասնաճյուղում են արել իրենց բոլոր ժողովները որովհետև անձեր մխելությունն էր Թիվանագիտական կորպուսը ուրեմն խորհրդարանի այսին ազգային մեջլիսի Osmanyan Gaysutyan երկու անգամ պատկանավոր է դառնում ճշմելու բան չի կա բացադրություն դրան բացադրությունը մի ադ է ինքը ասում է ես աննուս ազգանուս փոխում եմ սրանից հետո ոչ թե կարասո այլ կարասու կարասու թուրքերեն նշանակում է սև ջուր եւ Էմանուել 40-ն իր ազգանունը փոխելով լծվում է թուրք փանթուրանական փանթուրքական հա փանիսլամական քաղաքապարախոսության դարածմանը ուրեմն թերթերը ֆինանսավորում Սալոնիկում 3 տարբեր բարբերություն ունեցող թերթեր է հիմնում։ Այդ թերթի բոլոր աշխատակիցներին ընդդրում է հադուկ հենց այդ սաբետայականների ուրեմն կադրերից, որոնք թուրք յուրդու, թուրքի, այսպես ասած, վատան, հայրենիք անունով թերթ են խմբագրում, եւ որ այդ թերթի խմբագրության մեջ ոչ մեկը նրանցից այդ բոլոր հոդվածակիրները բաները զակումով էթնիկ թուրք չէ։ Էմանուել 40-ն, հա, ուրեմն անընդհատ երիտ թուրքերի հենց այդ ֆրանսական հատվածը, որը Բեայտին Շաքիր եւ Նազմի, դոկտոր Նազմի եւ Ալի Ռզայի Փանիդագներ հրամանի դագեր կորձում։ Ուրեմն նրանց համոզում է Օսմանյան Գայսրին բռնի դավալելու կորձողություններով եւ ճիշտ այդ ժամանակահատվածում քիչ հետո շատ մի հատ կարճ օրինակով գտամ հայ ղեկավարան Թաշնակցությունը իր այսպես ասած ահապեկչական մի քանի կորձողություններով նբաստում է դրան, հա, ճանավարը ցույց տալով երիտ թուրքերին, որ սուլտանից ազատվելու միակ ձևը դրան այսպես ասած ֆիզիկական կոյության վերջ դնելն է, եւ Էմանուել 40-ն նաեւ եղել է երիտ թուրքական գազմագերբության ամբողջ ելևմտական այս կորչ կարդինալը, ամբողջ փողը խաղացող մուտք, ելք մի մարդուց է, ուրեմն այս մարդու պատասխանատվության դագ է եղել հենց ինքն է։ Ուրեմն եւ ինքը նաեւ 1909 թվականի ապրիլին Սուլտան Աբդուլհամիդին քահանգեց անելու որոշումը կարդացող անձն է 4 հոգուց բաղկացած դելեգացիոնի անդամ, որ բալադ են մտնում Ելդզի բալադ եւ Սուլտան Աբդուլհամիդի երեսին ասում է ինքը, որ դուք այլևս սուլտան չեք, ձեզ աքսորում ենք, ծերպակալված եք այս ռոբեից սկսյալ, ձեզ աքսորում ենք Սալոնիկ, ինչու Սալոնիկ, որովհետև Սալոնիկում ամեն ինչ 100%-ով իրեն ծերկում է, ոչ մի խնդիր չի գա, հա, ու սուլտան ասում է սրան նայե, այս ամբողջ եկեղեցությունը մի հատ թուրք չգտարար այս եվրեին են ուղարկել ինձ այս ամբողջ որոշումը կարդալու համար, եւ իրեն շատ արժանապատի է բավում սրան լկտիությանը դիմաց բան անում։ Ուրեմն Էմանուել 40-ն երիտ թուրքերի ասեցի հայաչինչ քաղաքականության ուրեմն դնդեսական հատվածում եւ դրանց բացառությամբ Էմվերի քիչ հետո գասեմ Էմվերը մասոն չի եղել բացառությամբ Էմվերի մնացած բոլորի անխդիր մասոն լինելում ուրեմն գնքահայրը հանդիսացող անձն է իմացեք հետոյալ արդեն գնացել է Իտալիա իր սև կորձանելուց հետո ուրեմն Մոյիս Կոհեն Մոյիս Կոհենը ուրեմն թուրքական թուրք ինքնության քաղաքապարախոսության ամենանվիրված հրյան է ինքը բազմաթիվ քրկերի հեղինակ 10-16-ը քրկ է գրել էս մարդը անընդհատ ասել է որ էս ինչ է լինում հա եղած չեղած մի քանի հայ եւ հույնի ցերկի դակ գկում եք դուք միտե արժանապատվություն չունեք Թուրք ազգը այդքան հզոր, այդքան բատմական հաղթանակներ դարձած, ոնց կարող էս երկու քրիստոնյա անհետեջ ժողովրդների ոդիդակ, հա, տավալի եւ այլն եւ այլն եւ թուրք ազգի, այսպես ասած, դրան դուխ տալու, դրա ինքնություն գտնելու ռոպագանդիստական աշխատանքներին է լսված եւ
panturkagan, panislamagan, panturanagan, kagapara, khosutyan, daradzman amena mets nertrumu unetsas 3 hokuts 1-ն է եւ այդ աստիճանի որ ասում է այդ կորձին պետք է բոլորս լծվենք ես լինելով խախամի զավակ իրեն հայրը ռաբին է եղել ռաբի հա խախամ հոգեվորական հա ուրեմն ես լինելով խախամի զավակ ինքս ընդունում եմ որ ես պետք է թուրք դառնամ ես իսլամ մի դեն ընդունեմ անոնը փոխում է հա մուհլիս թեկինալ պետարցունում մոյիս կոհենը եւ իբրև Muhlis Tekinalp իր քրքերը հրադարագում է եւ Իտտահադը ամեն ինչով ջամպայ է դալիս այս անձնավորության։ Ուրեմն մինչև 1961 թվականը ապրել է այս Մոյիս Կոհենը եւ ամբողջ հանրապետական Թուրքիայի այսպես ասած թրկական քաղաքապարախոսության համար մեկ նբաստող անձնավորություն է եղել ինքը ոչ մի գողմից թրկության հետ որևէ կապ չունեցող իբրև անձնավորություն սա հիմա 4-րդ անձ Նեսիմ Ռուսո դուք գիտեք երիտ թուրքերի մեջ կա մի հատ Ջավիթ Բեյ չէ հայտնի այսպես ասած ֆինանսների տնտեսության նախարար Ջավիթ Բեյի Aç ցերկը հանդիսացող այս մարդը էլի ֆրանմասոն, էլի Սալոնիկից, էլի հոգևորական աննանիկի զավակ եւ այս Նեսիմ Ռուսոն լինելով հենց այդ իդալական մասոնական օտյագի բարձրաստիճան, այսպես ասած նվիրյալ, ուրեմն սուլտանի թեմ մի սադրանկի գազմագերպման համար հենց մեծ ծրագիր են գազում Եվ ասում եմ որբեսի կարողանանք այս ծրագիրը իրակորձենք, հա, պիտի օգտագործենք այդտեղ նաև հայերին, եւ այդ հայերի օգտագործումը անշուշտ տաշնակցականների մասին է խոսքը, սկանչելիորեն ստացվում է եւ այս անձնավորությունը Նեսիմ Ռուսոն այդ ժամանակաշրջանում հենց հագա հրեական գեցվածք դրսեւորող իրոք այդ երկրի այսպես ասած փանագում Տեր երիտասարդ սպահանցացող հատվածի թեմ հեղաշրջում է իրականացնում այդ մարդը եւ այդ հեղաշրջման արդյունքում ուրեմն այդ ձակումով թուրք երիտասարդ թուրք սպաները որոնք աբակա այսպես ասած բանագի նվիրյալներ պետք է լինեին քրխադվում են իբրև դավաճանի եւ միան Կոստանդնոպոլի Սալոնիկ եւ Զմռնիայում լույս տեսող 10-ից ավելի թերթում Հագասյանիստական գոչերով հանդես եկող յուրականչուրին լրացնելու կորձողություն է կատարում եւ ընդամենը մի քանի շաբաթվա ընթացքում այլևս դատարում է հագասյանիստական կորձունեությունը հենց Օսմանյան գայսրության դարածքում ինքը Նեսիմ Ռուսոն, Էմանուել Քարասոն եւ Նեսիմ Մազլի անունով երեքը երեքնալ սիոնիստական գազմագերպության անդամ Օսմանյան խորհրդարան ընդրված 3 պատգամավորներ են եւ այդ աստիճանի առաջ են գնացել որ իրենք սոցիալիստական ինտերնացիոնալի հա առաջին կոնգրեսում հա դու պատկերացում ես երիտ թուրքեր այդտեղ ներկայություն ունեցել սոցիալիստական կոնգրեսում հա առաջին եւ այդտեղ միջազգային սոցիալիստական կոնգրեսում 1917-ի մայիսից մինչև հուլիս դեղ ունեցող այդ կոնգրեսում ուրեմն ելույթ են ունեցել երիտ թուրքական գազմագերպության իբրև երկու ներկայացուցիչ եւ այդ երկու ներկայացուցիչներից երկուսն էլ հենց շատ հետաքրքիր է որ հրյաներ մեկը Նեսիմ Ռուսո Իստանբուլ Կոնստանդնոպոլից ընդրված պատգամավոր մյուսը Զմյուռնիայից ընդրված պատգամավոր Նեսիմ Մազլիա Ուրեմն սա Նեսիմ Ռուսոյի գենսակրությունից։ Ուրեմն նման բաները եկ մի քիչ արագ անցնեմ ես։ Ուրեմն Ավրամ Գալանտը նմանատիպ մարդ, հա, որ իրեն անունը ազգանունը փոփոխելով թրկանում է, այսպես ասած, զբդյալ, ինքը բավականին լուրջ մտավորական բազմատիպ լեզուներ իմացող Ուրեմն իր ամբողջ ճանկը տապում է որբեսի իտտահադական ծրագիրները իրականացվի ինքն էլ է շատ երկարագյաց թե իտտահադի օրոք
հատկապես Սուլտանի դավալումից հետո պատերազմի ժամանակ շրջանում հայաչինչ քաղաքականության նպաստող շատ մեծ գործունեություն է ծավալել եւ դրանից հետո նաեւ հանրապետական Թուրքիայի պատմության մեջ լուրջ թերակադարում ունեցել հենց այդտեղի համանքի իբրև ներկայացուցիչ ուրեմն երկու հատ շատ լուրջ աշխատանք ունի շփոթված դրանք հայերեն չգան ինքը երևի 50-ից ավելի քիդական հոդվածների բան է ամբողջ այս որ ես հիմա պատմում եմ 1492-ից այստեղ Սաֆարաթրյաների Իսպանիայից այսպես ասած վդարման արդյունքում Օսմանյան գայսուրքյան կալու պատմություն նրանց բոլոր համայնքների գազմագերվում եւ այլն լուրջ տվյալներ հաղորդում իր այդ քիդական աշխատանքներում բազմաթիվ քրկերի հեղինակ անձնավորություն է եղել հայադյաց հայերին ադել է եւ ինքն է ուրեմն հադուկ իտտահադում բաներ անող որ հադուկ մոդեցում է արել որ փնիկ ժողովրդներին հատկապես քրիստոնյա բիդի փնաչինչ արվի այսինքն փնիկը դա վտանգավոր է եկվոր բիդի լինի մարդ կոսմոպոլիտ բիդի լինի բայց երբևէ փնիկ պետք չէ լինի ու շատ հետաքրքիր է այս մարդու գեցվածքը հենց այդ ֆաշիստական Գերմանիայի ժամանակահատվածում որ թուրքերի համար մեկ պաշտպանն է եղել բայց ամբողջ Գերմանիայի մտավորականության հրեա մտավորականության առանց որևէ վնաս կրելու հարաբերական Թուրքիա ուրեմն իրենց ներքախտի գազմագերմանը շատ մեծ լոմա ունի եւ ֆաշիստական Գերմանիայից փախոստի դիմաց հրեա մտավորականությունը հաստատվեցին հենց հարավետական Թուրքիայում, Բոլիս, Իզմիր, Անկարա եւ Գիլիգիայի հատվածում եւ դրանք այժմյա ուսյալ սերունդի պրոֆեսորը Թասողոզական գազմն են, գրեթե համալսարանների ակադեմիաների մեծ մասը հենց այդ Գերմանիայից փախոստի դիմաց հրյաներ էին, որ ողջագիզման վտանգից կարողացան խույս տալ եւ բրգվեցին Ավրամ Գալանտեն նրանց այսպես ասած երգիր հաստատման եւ Աթաթուրքի եւ մնացած այդ բոլոր փոխհարաբերություններում ամենամեծ նվաստ ունեցող անձանցից մեկն է։ Մի մարդ, որի մասին կարելի է միայն առանցին դասախոսության հանդես գալ, շատ կարճ պետք է անցնեմ։ Ուրեմն այս մարդը էլի այդ երևի Էստեր Քիրայից հետո ամենայուրահատուկ տիպն է։ Հա։ Ուրեմն կարճ Իսրայել Լազարևիչ Հելֆանդ, Ալեքսանդր Փարվուս Գեղզաննովը հայտնի 1867 թվականին Բերազինոյում է ծնվում, այժմ Բելարուսում գտնվող մի քյուղում, հա, ինքը հրեա ընտանիքի զավակ, ուրեմն թե Ռուսաստանի ամբողջ հեղափոխական շարժումների, թե Գերմանիայի սոցիալիստական, մարքսիստական կրետե բոլոր շարժումների, հա, համար մեկ ակտիվիստը լինելով հանդերս Պրուսիայի քաղաքնի սպասարկությունների իբրև ագենտ աշխատել է եւ ընդամենը մի քանի դարում միլիարդավոր այժմյա հենց այդ համարժեքով միլիարդավոր ունեցվածքի դերը դարձել է մարդը Գերմանիայի ուրեմն զինվորական կրուպ հիմնարկության բոլոր զենքի վաճառքից պատասխանատու անձն է եղել Ռուսաստանում սոցիալիստական հեղափոխության ֆինանսավորումը Լենինին Շվեյցարիայից ուրեմն Լեոն Բրոնշտայնին, այսինքն Տրոցկին Նյու Յորքից բերելով հեղափոխության ամբողջ ֆինանսավորումը եւ դրան ճամփորդությունը ապահովող անձնավորությունն է ինքը։ Ուրեմն այս մարդը հենց հադուկ առաքելությամբ գալիս հայտնվում է եւ 14 տարի շարունակ Կոնստանտինոպոլում է ապրում ինքը եւ իր Կոնստանտինոպոլում ապրած ժամանակ իտտահադականների բարբերատերտերի եւ թերթերի խմբակիր է դառնում Ալեքսանդր Փարվուսը։ Եվ ուրեմն ամբողջ հայկական բնաչնչման ծրագիրի յուրականչուր գետում հա մշտապես ներկա է եղել ու երկու շատ մեծ գործողություն է կատարել Ռուսաստանում ցարի դավալման ուրեմն բանում սուլտանի դավալման ամբողջ գործողությունների համագարկողն է եղել ինքը մի քանի պետության իբրև լրդես աշխատել է Եվ շատ հետաքրքիր է որ Թուրքիայում ազգայնական շարժման ամենա կարևոր երեք այդ հիմնադիրներից մեկը հանդիսանում է հենց այս Ալեքսանդր Փարվուսը, որ երի Թուրքերի ամբողջ ֆինանսավորումը ինքն է անում։ Հա, եւ ուրեմն երկրում փանագի
Balkanyan paderazmi դրանից հետո առաջին աշխարհամարտի ամբողջ նյութական պաներում անպատկերացնելի, անհաշիվ, անհամար հարստություն դիզող այս մարտը 1924 թվականին ուրեմն Բերլինում մահանում է եւ Ալեքսանդր Պարվուսի մասին վերջերս Գերմանիայում Kirkelüstese şat kirker gam pas verçin kirke asumen vor te Rusastanum devuneço hegapohutyan yev te Osmanyan gaysurutyunum devuneço et taragazmik popohutyan krete ampoch pana havakelen batkere Germanuhi ye kirki hevinagı anun cishnazat kirkin çikiden pas et kirke yerek çarçıyor hastume yere van Germanyes minger galise հայրերը տարելիցի պաներին մասնակցելու խնդրել եմ բիդի պերի գերմաներենով դնտերցենք։ Այս ամբողջ տվյալները բիդի հայերենով լինեն և հայերենով ընտերցվեն անպայման։ Եվ լինելով անշուշտ մասոն, լինելով սիոնիստ, լինելով նաև գրոնական բեդը հրեական համանքի, լծվել է այդ ծրագրի իրագործման ու գենսագրությունը շատ քունավոր է երկար այստեղ շատ կարևոր երկու բան ասեմ ես ցես ուրեմն իտատի հենց ներսում նրանցից յուրականչուրի այսպես ասած եվրոպայում դա եւ դրանց շրջավայրի ուսումը ստանալու հատկապես Ֆրանսա այդտեղ զարգանալուն բավականին նվաստել է պայմանով որ նրանք յետ վերապառնան եւ pedagogan բաշտոնը սպասեն, այսինքն ինքը սիստեմի ամենակորցոմ անդամներից է եղել։ Հա։ Ուրեմն ինքն է հենց համոզել բոլիսում հայերուն պետք է վերջը բերել ամեն ինչ հույների եւ հայերի ցերքն է, ես ինչպես կլինի որ հասկացար թուրքական մի պետության մեջ այս երկու քրիստոնյա ազգերն են, հա, դիրող ընդամենը ու ուրեմն աշխարհի ամենամեծ ֆինանսական գայսրություններից մեկի ուրեմն փանը հանդիսացող դերը հանդիսացող երկու դղայ ունեցել է մարդը երկու դղայից մեկը Թուրքիայի ամենահարուստ մարդ հայկական ամբողջ ունեցվածքը ցեղասպանությունից հետո ցերկ բերող հայտնի Վեհբի կոչն է հենց Խայիմ Նաղումի այս խախամի Ռաբոնաբեդի դղան է որդին հա Մյուս վար իրեն մյուս որդինալ այժմ Ֆրանսայում շատ մեծ ֆինանսատնտեսական միածենս ահրելի տրոստի բետն է երկու հարազատ եղբայրներ են դրանք որբեսի իմանակ մի ամոթալի փաստ ես ձեզ ասեմ դրա արդիվ պետք է բարձրացնել Հայաստանում երևի թե դուք տեսնում եք Բեկո հա ընկերություն Բեկո ընկերությանը ստեղծողն է հա եւ այդ Բեկոն իր երկու դղաներից հա Երկու դղաների սկսպնական դարերը B եւ K լալով օկտակորձելով հիմնադրված ուրեմն գայսրություն է։ Բեկոն պատկերացնում եք 100-րդ դարելիցի մեջ ենք Երևանում մասնաճյուղեր ունի, ռեկլամներ անում եւ Բեկոն հենց այդ Խայիմ Նաումի Որդի Վեհբի կոչի ամբողջ հայերի ունեցվածքը 15 թվականից հետո քրբանած հա մարդու գայսրությունն է որ այսօր Թուրքիայի Հանրապետությունը իր ցերկում է բախում մի ամբողջ պետություն Վեհբի կոչով է պայմանավորված հենց դրա որդին բայց այս մարդու առածը շատ ավելին է քան կարող եք պատկերացնել այս մարդը Սևրի Թաշնակրի ստորագրումից հետո հենց Մուստաֆա Քեմալի խնդրանքով ոդու ձեռնգած գնում է Եվրոպաներ որ հանգարց դեղի չունենա Սևրը եւ հայկական պետություն չստեղծվի եւ իր ամբողջ գաբերը ունեցած չունեցածը ներդրում է որբեսի չեղյալ լինի Սևրը եւ Լոզանի Թաշնակրի նախապատրաստող առաջին խումբի երեք կարևոր անձանցից է ինքը եղել ուրեմն դուք պատկերացնում եք թուրքական դելեգացիոնը Լոզանի Թաշնակրում հա ներգայացնող լինի հենց այդ բեդության խախամների բեդը գաչեք կարող պատկերացնեցի Լոզանի Թաշնակիրը ստորագրվել է հենց այդ Խայիմ Նաումի ներկայությամբ ինքը մինչև վերջին օրը Լոզանում իր ամբողջ առաքելությունը դեղի է բերել այդ աստիճանը որ այս մարդը լինելով ուրեմն ամբողջ հրեական համայնքի խախամը ինքը Օսմանյան գայսրության ժամանակ Գերմանիա
Ֆրանսա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա, հա, եւ Իտալիայի բոլոր Օսմանյան գայսրության, ուրեմն ներգաղթիչներին, դիվանագիտական կորպուսի ձակումով հրեա եւ ֆրանմասոն եւ սիոնիստ լինելու բարդատրանքով կորձել է։ Այս բեդությունները, որոնք առաջին աշխարհամարտում հենց այդ թերագադարում ունեցող բեդությունների Օսմանյան գայսրության անխդիր բոլոր ներգաղթիչները բացառության միայն մեկի, որ գերմանացի է եւ շատ հայանվաստ թիրքորոշում է ունենում, հա, ուրեմն բացառության մեկը բոլորը հենց այդ Խայիմ Նաումի ճանկերի շնորհիվ են եղել, որոնց մեջ նաեւ Հենրի Մորգենթաու, հա, որ հայոց ցեղասպանության մասին սկանչելի վկայությունները բերող մարդը եւ եղել է շատ բարձրաստիճան մասոն, ու շատ հետաքրքիր է, որ Սևրի Թաշնագրի չեղյալ լինելու մասին Վուդրո Վիլսոնի, հա, իրավարար վժի չիրակորձմանը անմիջական մասնակցությունն է նույն Հենրի Մորգենթաուն, որ իրեն իբրև հայանվաստ ներգայացում է մեր պատմության մեջ Խայիմ Նահումի, այսպես ասած, խնդրանքի շնորհիվ, հենց այս մարդու շնորհիվ է լինում։ Եվ եթե դուք պատկերացնեք Սևրից մինչև Լոզան ինչպիսի մի հատ ցանց է աշխատում, որ հանգարց չլինի, որ հայկական բնությունը ստեղծվի այդ հողադարածքի վրա, պարզապես այսպես գլուխներդ կբռնեք, կասեք, չի կարող պատահի։ Ժամացույցի նման աշխատել են մարդիկ, ժամացույցի նման, հա, այսին անպատկերացնելի փաստարկված բան է սա, նյութ է, ու բարեփախտաբար Հայաստանում դեր խորհրդային ժամանակահատվածից, հա, ուրեմն երջանկա հիշադակ Ջոն Գիրագոսյանը, չէ՞, մեր այսպես ասած խորհրդային Հայաստանում արտգործ նախարարի նաև Վաշտոնը զբաղեցրած այսօր իր բայձար որդին Արման Գիրագոսյանը եւս մեր երկիրն է ներգայացնում Ավստրիայում, այդ աշխատանքը շարունակում է իր արևմտյան Հայաստանի նվիրված զույգ քրքերում այս ամբողջի կոնե, հա, ամենակարևոր հատվածը դրելը, որ Երի թուրքական պատմությունը դա ձդյալ հրյաների սաբետայիստ դոնմեների, հա, անմիջական մասնակցության ծրագրավորման եւ նախապատրաստման արդյունքում է դեղի ունեցել եւ պիտի ավակա պատմակիրները այս ուղությամբ աշխատանքներ կատարեն։ Ուրեմն դա մենք բարդական ենք Ջոն Գիրագոսյանին, խորհրդային ժամանակաշրջանի պատմակիրներից մեկը, բայցար հայորդի, հա, ազգային, ում ես 1981 թիվ Ֆրանսա ամբողջ մի ամիս իր ներկայությունը վայելելու բադիվն եմ ունեցել, ճանաչել եմ Ֆրանսայում եւ Ֆրանսան միասին ենք մանեգել, անցամբ ճանաչել եմ այդ մարդուն, թեր այդ ժամանակ չգիտեի իր քիրքը, իր քիրքերը, երի թուրքերը պատմության դադաստանի առաջ զույգադորներով դված դարիներ հետո կարողացա ընթերցել, ու այդտեղ այս ամբողջի հիմքը գա, ոչ այդ մանրամասության մինչով ես հիմա փորձում եմ ձեզ ներկայացնել, բայց այսպես։ Հիմա նայեք, մենք այս նկարներից հետո, հա, այս նկարներում, այս բոլոր նկարներում եղածները հրեա են, այստեղ, սա հրեական պատմություն է, այստեղ խնդիր չի կա։ Այս նկարներում տեսնվածներից ոչ մեկը իրենց պատմությամբ հրեա չեն, բայց բոլորը հրեա են, բացառությամբ մեկի, Ենվեր Փաշայի։ Ուրեմն դուք պատկերացրեք մի գազմագերբություն, հա, Իտտեհադ վ Թերակքի, որի, ուրեմն, հենց խորհրդանշում, այսպես բան չի կարող լինի ախր, չի կա այսպես բան աշխարհում։ Դա երի թուրքերի խորհրդանիշն է, որտեղ հենց վասոնական բանն է, այսպես ասած խորհրդանիշն է, դրած իրենց անունը, անվանումը դրած են այդտեղ, արաբադար, ֆրանսերեն եւ նաեւ բան, ֆրանսերեն եւ արաբադար, քանի որ թուրքերենը այս այդ արաբադարի մեջ է։ Ուրեմն այս Իտտեհադ վ Թերակքի, այսինքն Միություն եւ Առաջադիմություն մուսակության առաջադար դեմքերից բացի Ենվերը, որ ինքը ուղապար քրիստոնյա Գագաուզ թուրքի թորեր Մոլդավիայից, հա, իրեն Բաբիկը, հա, Օսմանյան բանագիտեմ գրվող բան է եղել, զինվորական, եւ քերի են ել Օսմանյան բանագին, իրեն քլխադելու դեղ ասել են, այս մարդը Գարկին զորավար է, մեր բանագում թող բանանի, անվանափոխություն են արել, և Ենվերի բաբը, այսպես ասած, դարձել է բան։ Դուք գիտեք, Գագաուզները ազգությամբ թուրք են, հա, էթնիկ, բայց քրիստոնյա են ուղղաբար իրենց այսպես բանով, դավանանքով, եւ հիմա էլ կան, ապրում են։ Ուրեմն Ենվերը սերում է հենց Գագաուզ ընտանիքից ինքը։ Ինքը միակն է նաեւ երի թուրքերի գազմագերբության մեջ, որ ֆրանմասոնական որևէ օթյակի անդամ չի անցած ինքը, չի գա։ Հա։
Ուրեմն սա այն վերի մասին է։ Հիմա մնացած բոլորը իտտահատ եւ թերակի գոչված գուսակցությունում ոնց որ բարդաթիր պայմաններ, պիտի ֆրանմասոն լինեին։ Այս կամ այդ, այսինքն շոտլանդական, իտալական, անգլիական, ֆրանսական, հա ինչ որ օբեդիանսի անպայման ներգայացմամբ։ Այսինքն մի հատ ցանց պատկերացրեք, որ բոլորին էսենց հadouk ընդրելով կովկովի է փերում, սա անպատկերացնելի բան է։ Ուրեմն Մեհմեդ Թալատ քիչ արած ձեզ ասեցի։ Ուրեմն Ջեմալ Փաշա, հայտնի է թե Ջեմալ Փաշան։ Այդ տղաները գրել եմ, գներեք Մեհմեդ Թալատ, Ահմեդ Ջեմալ, Մեհմեդ Ջավիթ, սա շարժ որ ցեզի պատմեցի Նեսիմ Ռուսոն, ինքը եւ Նեսիմ Ռուսոն հայկական ունեցվածքի, հա չգիտեմ քանի տոննա ոսկի, որ դարվեց Շվեյցարիա, այդտեղից տեղափոխվեց Անգլիա եւ Deutsche Bank-ը կրբանեց, որ մինչ հիմա մի հատ թաթ չի գա դրանց դեմ։ Ահրելի հա, երևի այս առվա Ամերիկայի միացյալ նահանգների ֆեդերալ բանկի մի զգալի դոգոսը կգազմեր այդ հարստությունը, այս Ջավիթի, որ երկու կողմից հրիա է, Սալոնիկից, եւ Նեսիմ Ռուսոյի աշխատանքի շնորհիվ այս մարդը ամբողջ առաջին աշխարհամարտը թալանով է սպահված եղել, լրիվ թալան, ծայրից ծայր, եւ մի զորակույն գայսուրության ամբողջ փողը տեղափոխել են իրենք իրենց նպատակներ համար Եվրոպա, որտեղ երևի թե ահրելի բաժինը հայության էր պատկանում, եթե ոչ մնացածը հույներին, այսին տեղափնակ մյուս ազգի։ Ուրեմն դայալ այսպես Մեհմեդ Ջավիթ, Մեհմեդ Ջավիթի գողքինը ամիջապես ուրեմն դոկտոր Նազմն է սա, հա, հենց դոկտոր Նազմը երիտ թուրքերի գազմագերբության Փարիզյան հատվածը ներկայացնելով Սալոնիկի հրյա էլի եւ ազգականը Մուստաֆա Քեմալ Աթաթուրք ծեր փանով ճանաչած մարդուն հենց Սալոնիկից նույն դպրոցում են սովորել եւ դոկտոր Նազմը այսպես ասած հենց մեր երևի թե Հիմլեր կամ Գյոբելսն է էլի մեր ցեղասպանության մեջ ցեղասպանության գազմագերման ամենակարևոր անդամներից մեկն է եղել եւ ինքը բավականին շատ խելացի բարձրացիան այսպես ասած զարգացած եւ ուսյալ մարդ բազմաթիվ լեզուներին դիրապետող լինելով նաեւ բժիշկ այդ երեք հայտնի բժիշկներից մեկն է էլի Բեհայդին Շակիրն էլ էր բժիշկ սա է Բեհայդին Շակիրը ուրեմն իտտիադին համոզում է որ միայն գուսակցական քաղաքական հա այսպես ասած գազմագերբությամբ չի ստացվի սա դրա համար պետք է կորձի մի քախնի գառույց հա գազմագերբություն հա որ ասում եմ մենք հրյաները շատ լավ դիրապետում ենք այդ արվեստին այսպես ասած տարեր շարունակ դրա մեջ ենք էլի թրջված կարող ենք նման բան ստեղծել եւ հենց Շակիրի հետ միասին դրա իրակորձման կորձին է լծվում չարակորզությանը ուզում ուրեմն դոկտոր Նազմի եւս դոկտոր Նազմի արդիվ բաթմեմ որ ինքը 1926 թվականին հենց Մուստաֆա Քեմալի հրամանով ինքն էլ Ջավիթն էլ էս երկուսը հա գախման թադաբարդվեցին եւ գախվեցին գախաղան համվեցին 1926-ին ընդամենը 3 տարեկան Թուրքիայի Հանրապետություն գոչված պետության մեջ երկու նախկին իտտիհադականի որ այդքան բաների միջով էին անցել հա Մուստաֆա Քեմալի հենց իրենց հայրենակցի ազգականի նաեւ հա դոկտոր Նազմի կողմից գախաղան հանելու պատճառը մի հատն է դրա մասին եւս 4 հատ քիրք կա իտտիհադի հետ իտտիհադում եղած չեղածի մասին իրենք ամենակարևոր վկաներն էին եւ այդ վկաները պետք էր ինչ-որ հանգամանքով մեջտեղից վերանային եւ իբրև թե սադրեց է դի Մուստաֆա Քեմալը շատ խորամանգորեն ուրեմն որ իբրև թե Ջավիթն ու Նազմը իրաթեմ մահապորձ են պատրաստում Զմիռնիայում եւ որ ինքը Զմիռնիա պիտի գնա հա ուրեմն դա ինչ-որ մի հատ լրտես հասցրել է իրեն ու դրանց ամիջապես մի օր ընդդեցին երկրորդ օր առավոտյան ուրեմն թաղեցին հարցը է դա որ այս դոկտոր Նազմը հուշեր ունի բայց մինչև այսօր նրա հուշերը չի իրաբարակվել երևի թե իրենք փագի դակ են բահում որովհետև Թալատ Փաշայի հուշերը որ արդեն գա դպակրվեց որտեղ ինքը խոստովանում է որ 920,000 հայորդի մահվան հրամանն է տվել եւ այդքան հայ բնաճնչվել է դա Թալատն է գրել ինքը իր ցերկով 920,000 հայ ուրեմն դոկտոր Նազմի հուշերը ավելի ցնցիչ պետք է լինեն քան Թալատի հուշերը բայց չի գա այդ հուշերը ուրեմն այսպես Մեհմեդ Նազմ եւ Ռեֆիկ Բեյ այս Ռեֆիկը Ղարսի ուրեմն պայմանագրի գնքման Բաթումի պայմանագրի գնքման
Սովետների հետ Լեմինի հետ Սիլիբիլի անող մարդն է Էլի Հրյա ու Թուրքիայի առաջին ներքին գործերու նախարար, քանի անգամ հանրապետական Թուրքիայի այսպես ասած վարչապետ, ամենաբարձր աստիճան պաշտոններ սպասեցնող մարդն է, առանցին մի պատմությունը իր պատմությունը, դոկտոր Բեհայեդդին Շաքիր, ձեզ կաչազանոտ այդ դահիճը, այսպես ասած. Սրանք, ասում եմ գրգին անգամ, Էմվերից բացի մնացած բոլորը ուրեմն ձակումով այդ ազգին պատկանող մարդիկ են. Սրանից հետո ում որ ֆոտոն պիտի տեսնեք, շատ կարճ եմ անցնելու այս հատվածը, դուք փորձեք միան լուսանկարների վերևում գոյություն ունեցող այդ ուրեմն քրություններին հետևել, որովհետև շատ մանրամասնորեն է այս ամբողջը ներկայացվում, անհրաժեշտ է, բայց նաև ժամանակի խնդիր կա, որովհետև քննարկում պետք է լինի։ Ուրեմն Միություն և Առաջադիմություն կուսակցության հենց այդ առաջադար թեմքերից բացի Էմվերը և Ուղղափառ Քրիստոնյանը, ասում եմ, անխտիր մասոն, իսկ մեծամասնությունը Ձակումով Հրեա կամ Գիսա Հրեայի, Գիսա Հրեայությունը ցես պատմեցի մոր կողմից Հրեա լինելը իրենց համար համարվում է Հրեա, ուրեմն Ամետ Ռզան, հա, Փարիզի ամենահայտնի մտավորականներից, հենց Իտտատին ամենավերելքը ունեցող բան, քիչ հետո, երբ որ Հնչակյան կուսակցության արխիվ բան պիտի պատմեմ, Ամետ Ռզան հենց այդ ժողովում եղել է և բարեբախտաբար հնչակները բավականին քրականություն են թողել այդ իմաստով, ուրեմն Թեֆիկ Ռուշդի, Ալի Ռզա, Քենան Ռիֆայի էս մարդը, հա, սրանք բոլորը կորզել են այդպես, Հալիլ Մենտեշը, էլի բազմաթիվ պաշտոնների եղած մարդ, հա, Միթաթ Շուքրի, հա, սրանք հայադյած, գադաղի հայադյած մարդիկ են, Ադնան Բեյ, սա այդ մեր որպերին, որպուներին թրկացնող Հալիդե Էդիպի հարազատ ուրեմն բանն է, ամուսինն է, այստեղ տեսնված մարդը։ Հիմա գարչ մի քանի այսպես ասած լուսանկարով անցնում ենք մեր հայերին վերաբերող հատվածին, հայոց այսպես ասած մեծ եղերնին հասցնող իրադարձության, ու որպեսի այսպես լակոնիկ ասվի, երբ պատմության էջերը թերթում ես, խոսքը բնականաբար ուրեմն մեր պատմության մասին է, ամենտեղ դիմացդ գալիս է Իսրայել Լազարևիչ Գելֆանդը, այդ մարդը, որ քիչ առաջ ձեզ պատմեցի իրեն, որը իբրև Ալեքսանդր Փարվոս է, ուրեմն յուրականչյուր քայլում ինքը գա, դեղ չի գա, որ Փարվոսը չլինի, հա, այսպես։ Ուրեմն երկրորդ հանգամանքը այս եգող դարի հանդիպենք Երուսաղեմում միտքը, որ անընդհատ 2000 տարի շարունակող, այսպես ասած, ժողովրդի զավակները, իրոք դրա իրակորզման Փանալին կդան Օսմանյան Գայսրության, այսպես ասած, միջոցով, և նրա ամենա, այսպես, խորդակման ենթակա ժամանակահատվածում, հա, կարողացան հենց իրենք ստեղծած գազմագերբության Իտտադի միջոցով, ուրեմն, իրակորձել այդ բանը, ծրագիրը։ Քիչ առաջ, որ ձեզ պատմում էի, Սուլտան Աբդուլհամիդին 4 հոկանոց, ուրեմն Բատվիրագության գազմում հենց Էմանուել Քարասոն ինքն է սա, Էմանուել Քարասոն, սա էլ Էմանուել Քարասոն, ուրեմն գարտացել է այդ բանը, հենց այս այդ 4 հոկանոց պատկանավորական խումբն է, որտեղից հենց այստեղի ուրեմն երիտասարդը մեր Արամ Էֆենդին է, հայ, ուրեմն ալբանացի է ինքը, վրացի է և հրեա, ու նաև բանը, ինչ անունը Սուլտան Աբդուլհամիդը այս հանդիպումից անմիջապես հետո իմ համարձին քրել է տվել, որ պատկերացրու ասել է Օսմանյան Գայսրությունում մարդիկ չգտան մի հատ գարկին մարդ, թուրք, որ կարողանար իմ երեսս աչքերիս մեջ նայելով դա ինձ ասել, ընդրել էին 4 հատ ոչ թուրք ազգի ներկայացուցիչ ինձ այդ վերջնակիրը գարտալու համար։ Ուրեմն ամփոփելու համար այդ միտքը, մենք երկու խնդիր ունենք, Ռուսաստանում ցարին դավալել, Օսմանյան Գայսրությունում սուլտանին, այս միտքը շատ էական է, ուրեմն 1900-ի սկզբից 17 թվին հեղափոխություն, 1905-ին չհաջողվեցավ, 17-ին հաջողվեցավ, և 1908 թվականի առաջին այսպես ասած հեղափոխությունը Մեշրուտի հետ, և նաև դրան հաջորդող դարիներին 1912-ի Իտտադի արդեն միանցնյա երգիր իր ծեր կանցկացնելով, առաջին աշխարհամարտ մտնելով կորձի հաջողացնելը, հենց այս ուրեմն նախատասության մեջ է բարփակված։ Հիմա, դեսեք, ես ամբողջի արդյունքում, այդ ծրագիրի իրակորձման արդյունքում, քիչ առաջ, որ ես ձեզ մանրամասնորեն ներկայացրեցի,
1894 1896 թվականին Համիդյան չարտերի պատճառով հայերը ահրելի գորուսներ են գրում։ Իսկ 1905 թվականին Բաքվում Ռոքֆելլերն ու Ռոթշիլդները քաղաքնորեն հրավիրում են հայ թաթարական փախումներ, այսինքն ադրբեջանցիների։ Նավթ արդյունաբերությունում հայերի հսկայական թիրքը դգարացնելու նպատակով Բաքվի օգոստոսյան գոդորածի եւ հրդեհի վնասը գազվում է մոտ 25 միլիոն ռուբլի, որից դուժեց հայկական հսկայական կապիտալը։ Ուրեմն նրանք կարողացան թե Մանտաշյանցին, թե Գյուլբենկյանին, թե Նազարյաններին եւ մնացածին, ուրեմն Բաքվի արդյունաբերությունը, նավթ արդյունաբերությունը աշխարհի նավթ արդյունաբերության գեսից ավելին էր ներգրավում այդ տարիների գդրվածքով եմ ներգրավում։ Եվ հայկական հսկայական կապիտալը այդտեղ, հա, ընդամենը ազգամիչյան, այսպես ասած, հրահարված բաներու ընթացքում իջիկ դարձավ։ Հիմա այդ քաղաքնի գազմայերբությունը, որը դոկտոր Նազիմ Բեհայդին Շաքիրը հենց այդ քաղաքնի կոնգրեսում, սալոնիկում իտտահադականների, որ առաջարկում են, ուրեմն այս մարտիկն են նրա ամենակարևոր պատասխանատուները, հենց այդ բանը կոչվում է Թեշկիլատ Մահսուսա, ոսմաներեն, որը արաբերեն է։ Ուրեմն այս կերկախնի սպասարգության հադուկ կազմակերպությունում ամենակարևոր թերակադարում ունեցող անձինք մասոնական եղբայրության լիիրավ անդամ են, ծայրից ծայր, հա, ուրեմն Յակուբ Ջեմիլ, ամբողջ Բալկանների համար մեկ մասոնը, ասում եմ, Էնվերին անցնում եմ, Էնվերը պաշտոնապես, հա, 1913 թվականին ստեղծված Թեշկիլատ Մահսուսայի նախակահն է, բայց իրականում Թեշկիլատ Մահսուսան 1911 թվականին է հիմնադրվել։ Ուրեմն էլի Բալկաններից Էյուբը, Ահմեդ Ջեմալ Փաշան, Զիա Գյոկալ, Քուրդ Տիգրանագերդից, հա, Մեհմեդ Քեմալը, ուրեմն սա Քուշչուբաշի Էշրեֆ, ամբողջ արևելյան այդ նահանգներում գործող անձ է Իրանում, հա, ուրեմն Նիազի Քլլիլ, էլի հրյա, ուրեմն Հասան Թահսին, որը Իրան իսկական անունը չէ, իսկական անունը Նևրես է, Մամուդ Ջեմալ Ազմին, որ սպանվեց, ուրեմն բանում Հրոմում Բեհայդին Շաքիրի հետ միասին նույն օրը, այս երկուսը, հա, Արաբկիրի եւ Տրաբիզոնի նահանգապետ, հա, մեր հայ վրիժաների կողմից Նեմեսիս օպերացիայի ժամանակ, եւ Սայիդ Հալիմ, այդ ժամանակվա սադրազամ, այսինքն վարչապետը, այս գազմագերբության, քաղաքնի գազմագերբության ամենաերևելի թեմքերն են եղել։ Հիմա ուրեմն առավել քան ուշագրավ է նաև Թեշկիլատի Մահսուսայի խորհրդանիշը։ Թեշկիլատի Մահսուսայի խորհրդանիշը սա է, հա, որ իր երեք գիսալուսինների համակցությամբ ոչ ավել, ոչ պակաս մասոնականության և սիոնիստական վեց անգյունանի Դավիդի աստղի գրկնօրինակումն է։ Սա պաստ է, հիմա նայենք, մասոնական, 1, 2, 3, 4, 5 և 6, Դավիդի աստղը և այստեղ, վեց անգյուն, ուրեմն ամբողջ Օսմանյան գայսրության պատմությունը երեք գիսալուսինների պատմությունն է, իրենց ամբողջ, այսպես ասած, զինանշանների վրա միշտ եղել է։ Շատ հետաքրքիր է, որ այս զինանշանների նման, այսպես մեջ-մեջի մտած դեսկով, նայեք, այս բոլորը իրանք մեջ-մեջի մտած են, տեսնում եք, հա, եղբայրություն, եթե դուք մասոնական բաներին ծանոթ եք, իրենք իրենց բարևելուց, իրենց ցերկը մեկը մյուսի ցերկի մեջ է առնում, այսինքն իրենք եղբայրանում են, էլի, այսպես ասած, բարև դալիս, ուրեմն հենց այդ խորհրդանիշի ներգայացումը նման գազմագերբության խորհրդանիշ իբրև դա շշմելու բան է իրոք։ Հիմա սուլտանին, այսպես ասած, հայաչինչ քաղաքականության համար անշուշտ այդ Միլլետի Սադըկա կոչված, հավադարիմ ազգ կոչված հայ ազգի ինքնավարություն պահանջելու, ուրեմն հանգամանքով պետք է կարևոր բան ասել, հայությունը Օսմանյան գայսրության մեջ գարկավիճակ է ձեռք բերել 1863 թվականին։ 1863 թվականին ազգային սահմանադրությունը ընդունվել է եւ հայերը ունեցել են իրենց, այսպես ասած, դարանչադող, իբրև Օսմանյան հպատակ, իբրև հայ ապրելու իր կյանքը կազմակերպելու բան։ Ուրեմն այդ սահմանադրության ողջունման ժողովն է, որտեղ հայ, հույն, հրեա եւ իսլամ, հա, բոլոր գրոնաբեդեր, այսպես ասած, իրար հետ միասին հավաքվել են, բան են արել, սա առաջին մեջլիսն է, եւ այստեղ ամենակարևոր թերակատարումը ունեցող, ուրեմն գազմագերբությունների համար պիտի երկու կարևոր հանգամանք նշեմ։ Ուրեմն նայեք,
Սայալ մեր պատմության, այսպես ասած, արեղ զվազն է։ 1885 թվականին Վանում հիմնադրվեց արմենական ամնով առաջին հայկական գուսակցությունը։ Երկու տարի անց, 1887 թվականին Ժնևում ստեղծվեց սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցությունը։ Իսկ դրանից 3 տարի հետո, 1890 թվականին Թիֆլիսում չգիտես ինչու հիմնադրվեց նաև հայ հեղավորական թաշնակցություն գուսակցությունը։ Ընդամենը 5 տարում 3 գուսակցություն ստեղծելու փաստով հայերը ոչ միայն ուրախացրել էին սուլտանին, այլ հայ քաղաքական մտքի դասության արդյունքում 30 տարի հետո, մեր գուսակցության առաջին գուսակցության ստեղծումից ուղիղ 30 տարի հետո, իր պատմական հայրենիքում ցեղասպանության ենթարկված սեպական ժողովրդի ոչնչացման հայրենազրկության ամենամեծ պատասխանատուները դարձան։ Հիմա սա փաստակրում է մեր պատմությունից շշմելու բան է։ Մարդիկ իրենք իրենց չեղած դեղը, հա, եղած հնարավորությունները օգտագործելով իբրև երկվորդալ մի գազմագերության շնորհիվ կարողանում են այդ ամբողջը, հա, իրենք իրակորցել։ Մերոնք ընդամենը 5 տարում 3 գազմագերություն են հիմնում յետևի անասկնալիորեն, հա, եւ այդ փերում է այդ քաղաքական տաշտիպանը, այսպես այստեղ գա մի պայծ։ Այդ պայսը պիտի բարձրացնվի, առանց դրա չի լինի անաչառություն։ Պատմական փաստերի առաջ չմեղանչելու համար սակայն պետք է խոստովանել, որ հայկական 3 կուսակցություններից քաղաքականապես ամենաիրադեսն ու հերադեսը ժամանակին ի բադիլ իրենց ուղն ու զուզով մաքուր ազգային մտածողության դեր հայ մարդկանց առաջնորդած կադրերի շնորհիվ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցություն եղավ։ Նրանցից Ստեպան Ստեպանոս Սաբահ Գյուլյանի 1916 թվականին գրած «Պատասխանատուները» ուսումնասիրությունը, որ հարուստ փաստագրական նյութ է բառունագում, համոզիչ կերպով ցույց է դրվել ցեղասպանության նպատակասլացորեն ծրագրված ու նախապատրաստված լինելու անհերքելի իրողությունը։ Հիմա պատկերացնում եք դուք, այս աշխատանքը երբ որ գարթում ես, ուսումնասիրում ես, այսինքն քրողուտ բռնում ես, ասում ես լավ, միթե այս աստիճանի մարդ անմեղսունակ կլինի, այլի, այսինքն այս կամ բարձ է, փոսը փորել են, դու քայլում ես այդտեղ, դեսնում ես այդտեղ փոսը, դու չես կարող քուոտկով գնալ ընկնել այդտեղ, ինչ որ հանգամանք քեզ տանում է այդտեղ այդ փոսին, թե ոչ ցեղասպանության դեղ եղերնի դեղ, մենք պիտի ասենք կամ մենք անձնասպան ենք եղել, ինքնասպանություն ենք կործել, հա, կամ անմեղսունակ ենք։ Այսինքն չի կարող այլ բացադրություն լինի։ Եթե մենք ունեցել ենք այսպես ասած քաղաքապարախոս ռահվինաներ այդ ժամանակաշրջանում, գործող գարույս հնչագյաններ, հա, թերթ են հրադարակում ամենդեր, մեկ են ասում, երկուս են ասում, դաս են ասում եւ լսող չի գա, այստեղ ինչ որ բան են չի։ Ստոպ, պետք է կանգնել։ Միակ կազմակերպությունը հայկական, որ ձախու չի, հա, որը ցերցերգի չի տվել իր տատների հետ, ամենաճիշտ կողմնորոշումն ունեցել, անընդհատ զգուշացրել է համայնքին իր ամբողջ ունեցած ներուժով, որ սրանք մեր ազգի ոչնչացման են տանում։ Պատկերացնում եք, դա շշմելու բան է։ Քիչ առաջ այդ Մալկոմ Խանի ասազները եւ այստեղ Ստեփան Սաբահ Գյուլյանի ասազները միջև շատ չի տարբերություն, հասկանում եք։ Եվ Ստեփան Սաբահ Գյուլյանը բարեպախտաբար շատ քրակետ իր յուրականչյուր հանդիպում քրի է արել, ինքը պահպանել է այդ ամբողջը, եւ Փարիզյան Իտալիայի այդ ժողովների մասին մանրամասն տվյալները հաղորդում, որտեղ հայ-ավական թաշնակցության ներկայացուցիչը նստած, հա, Իտալիայի այդ Սեդ Ալիրզա Բեյը, դոկտոր Նազմը, Բեհատին Շաքիր եւ այլն ուզում են սրանց քրբանել, հա, չի ստացում, եւ Բեհատին Շաքիրը, հա, հետո Թալատին նամակ է գրում, ասում է հայության մեջ ամենավտանգավոր այս հնչակներն են, եթե մենք դրանց կարողացանք չզոկացնել, հա, լավ կլինի, բայց ասում է ժողովուրդը նրանց հավատում է, դրանք ազնիվ մտավորական հատվածն են ներկայացնում ու իրոք ազգային, այսպես ասած, գեդից են հանդես գալիս, ասում է պետք է ամեն ինչ անել դրանց վերացնելու համար, եւ Իտտահադը, պատկերացնում եք, դեր 1896-5-6 թվականներից ամբողջ տարածքում մի հագահնչագյան աշխատանք է կատարել, շշմելու բան, այդ հայկական ազգային ազատագրական ամբողջ ներուժին կամ գաղախան են բարձրացրել, կամ սպանել են, կամ հերացրել են, աքսորել են, հա, չեն թողել, անընդհատ անընդ մեջ։ Եվ պետք է ասել նաև, որ այդ ժողովներից երկրորդում,
որ տաշնակցությունը գրգին անգամ իտտիհադի հետ միասին է շարժում։ Հա, այդտեղ ներգայա գտնում եմ նաև Համբարձում Բոյաջյանը, մեր ազգի ամենաբայձար թեմքերից մեծը Մուրադ, հա, Սասունի հերոս Համբարձում Բոյաջյանը, որը հետո դառնալու է նաև Մեջլիսի պատգամավոր, մինչև իրեն գաղախան բարձրացվելը 15 թվականին։ Ուրեմն Համբարձում Բոյաջյանը այդ ամբողջը տեսնելուց հետո ասում է, չեմ հասկանում, երևի մենք սարերից շատ մնացինք, միթե այս մարդիկ չեն հասկանում թուրքը ով է, և ինչին է ընդունակ, և ինչ կլինի մեր ազգի հետ, և այլն։ Այս ամբողջը շատ թշպաղտապար Հայաստանում մամուլը կամ այսպես ասած հերոստատեսությունը, հա, այժմյա սերունդը այս 100-րդ տարելիցին, որ պիտի լուսավորվի յուրականչյուր, այս ամբողջով թշպաղտապար բան չի։ Հիմա ես սա որակել եմ երիտ թուրքերին տրոյական ձիեր պետք, և նրանք կդան հայ-ավողան տաշնակցության, որովհետև եթե դուք հնչակյան կուսակցության ծրագիրը գարտակ, ծրագիրը գարտալուց հետո հայ-ավողան տաշնակցության ծրագիրը գարտակ, երևի պուտ ստորագետ գեդերի դեղն է էլի դարբեր, ուրիշ ոչ մի բան։ Այ մարդ, մարդը գա, կարույցը գա, հիմնել է, հա, Օսմանյան գայցության կրետը բոլոր գեդերում, աշխատանք է կատարում, քու ստեղծվելուց ինչ-որ նպատակ պիտի լինի, դու ինչու ես տեղել ար, որն էր քու ուզածդ, կամ ինչ էիր դու ուզում, որ այդ մեկը չէր ուզում։ Գա այդ հարցերի պատասխանը չի գա, 100 տարի էլ չի դրվել այս հարցերի պատասխանը, որովհետև նման բան էր, ինչու չեմ հասկանում, հայ քաղաքական միտքը փոխանակ զարգացվի, վերլուծվի և սեղանի վրա տրվի, ողջ ճշմարտությունը թշպաղտապար չի արվում։ Եվ դրա արդյունքում խնդրեմ 1908 թվական Կոնստանդնոպոլիս, չէ, ազատություն, հավասարություն, արդարություն գարկախոսով իշխանության եկած երիտ թուրքերի հետ ցերկի դալով խաղեր դված հայ ազգի տաշնակցականները այսօր էլ շարունակում են իրենց հարյուրամյա լռությունը։ Շշմելու բան է, ինչպես կարելի է ամբողջ աշխարհին հաճատ դալով, հա, բաները պահանջել, երբ որ դու ինքդ քեզ հետ չես առերեսվում, քո պատմության հետ չես առերեսվում, հասկանում եք, դա իմ համար անընկալելի բան է սա, այսին 100 տարի միթե հերիք չէր սրա համար, և շարունակենք ահրելին հայ ժողովրդի ամենամեծ ողբերգություն ցեղասպանության հարցում ամենամեծ մեղքը հայ ազգի մասոններին է անգասկաց։ Այս դխուր իրողությունը, սակայն, հրավարակային հասարակական քննարկումներով իրեն արժանի լրջությամբ հարկ եղած վերլուծության չի ենթարկվում։ Ուրեմն նայեք, Գրիգոր Աղաթոն Օսմանյան բալադում այդքան հնարավորություն ունեցել էս մեկ մարդը, եթե իր հնարավորության 5%-ը ի նպաստ իր ժողովրդին օգտագործեր, փոխանակ իբրև ֆրանմասոն ձախուարարած լիներ և ծարայել օդարին, հայությունը բոլորովին ուրիշ տեղ լիներ։ Նորադումքյան, երեք նորադումքյանը միած չէ, մի ընտանիքից, եդևի, ահրելի հնարավորությունների դեր մարդ դիվանագիտական կորպուսում ամեն ինչ իրանցից է գաղված, հա, մի ոտքը Շվեյցարիա, մյուս ոտքը Գերմանիա, մյուս ոտքը Ֆրանսա, և ի նպաստ Իտտիհադին է ամբողջը ծառայեցնում, անհասկանալի բան։ Ուրեմն Վարդովյան, Դիկրան Քելեգյան, քիչ առաջ որ ասեցի Սավահ Յուլյանի այդ պատասխանատուները քիրքում Համբարձում Բոյաջյան, Սավահ Յուլյան, Հնչակյաններ, տաշնակցականներ Իտտիհադի բարակլուխների հետ հանդիպում են, այդ հանդիպման ներկա գտնված մարդը Դիկրան Քելեգյան, մի ասա, ինքը այդ ժողովից ելնելուց ամիջապես գնում է իրանց այդ օտյակում Սիլիվիլի անում, մի կողմից էլ հայկական ազատագրական հարց է լուծում, իբրև թե հնչակներուն համոզելու համար, որ եկեք Իտտիհադին հետ մենք Սիլիվիլի անենք, հա, կարելի է դրանց խապել, հա, երբ որ ուղիղ հագարակն է տեղի ունենում։ Ուրեմն ավելին ասեմ, շատ խայդարակ, ուրեմն Խադիսյան, ձեզ հայտնի է, չէ, 7 տարի Թիֆլիսի պան, հետո դարձավ Հայաստանում, անգախ Հայաստանի, այսպես ասած դեմոկրատ Հայաստանի պարտրաստության պետական գործիչ, ուրեմն Արշակ Ջամալյան և Սիմոն Վրացյան, Հայաստանի Հանրապետության, դեմոկրատական Հայաստանի Հանրապետության ստեղծման, հայ-ավողան տաշնակցության, հա, կրետե ամբողջ գոհարները, մարգարիտները, որ շարեմ, դրան դագը բան չի մնա, շշմելու բան, և այս ամբողջը անվնաս այդ ամբողջ իրողությունից դուրս են բրզում, մեծ հարստություններով իրենց կյանքը վերջացնում են Փարիզներում, հասկանում եք, այստեղ կործել է մի ցանց, շշմելու մի ցանց, որտեղ հայ մասոնների թերակատարումը ահրելի է, և դա դավադրություն է պարզապես, և հայկական մասոնական լոժերը, որ 6-ից ավելի բան են արել այդ ընթացքում, հենց թուրքերի հետ ցերկի դալով, ուրեմն իրենց այդ դավաճանական գեցվածքը շարունակել են։ Ուրեմն, մինչ հայ երևելներն ու մտավորականները մասոնական եղբայրություն էին խաղում եվրոպական վարակույրներով բեմում, 1.5 միլիոնից ավելի անմեղ հայ վայրակորեն մորթվում էր իր փնորրանում։
Ուրեմն սա իտտադի թալադի մեր հայ մասոնների հետ միասին գող կողքի մասոնական այսպես ասած սպանում սեղանում խնջուկի ժամանակ նկարահանված բանն է որ նույն թալաթը իր ամենամդերիմ հենց այդ իր այսպես ասած երեկոյից բաղկացած օթյակի անդամներից Գրիգոր Զոհրաբին ողջակուրվելով մահվան ուղարկած անձնավորությունն է իմացեք ուրեմն այսպես Պրուսիան Գերմանիայի ուրեմն կայսրությունը ամբողջովին իրազե էր հայերի ցեղասպանության գաղապարին եւ ինքն էր նախապատրաստում իրականացնողներին։ Ուրեմն Կայզեր Վիլհելմի ուղարկած հենց Օսմանյան պետություն։ Հա, զինվորականներից բոլորի հրեա լինելը անհետեցություն է, չի կարող էսենց բան լինի։ Ուրեմն Չանակկալի զաֆերի որ ասում են թուրքերը, Չանակկալի հաղթանակը, էլի Դարդանել, այդ հաղթանակը հենց այդ Օտտո Լիման ֆոն Սանդերսն է ասում։ Ինչ անունն է Օտտո, ինչ ազգանունն է Ֆոն Սանդերս։ Մարտը հրյա է, ծնված մեծացած, որբեսի փանագում կարողանա իր կարիերան անի եւ հրյային դա չեր ստացվի Գերմանիայում, հա, Պրուսիայի այդալ գայսրության ժամանակահատվածում, ինքը իր գնգա ազգանունն է վերցրել եւ Ֆոն Սանդերս ազգանունը հենց Իրանն է, ինքը Աթաթուրքի անմիջապես Մուստաֆա Կեմալի անմիջապես հրանքողն է եղել եւ հենց այստեղ այսպես ասած գլխում այդ թուրքական փապախը իսկ սկսեցը Գերմանիայի Պրուսիայի փանագի իբրև գեներալ մասնակցել է եւ այս մարդը մինչեւ բադերազմի ավարտը ծառայում է հավատարմորեն այսպես ասած այդ ծրագրի իրակորզմանը եւ 18 թվականից հետո ծերպակալվում ուղարկում է Մալտա գղզի իբրև բան բադերազմի հանցակործ բայց 6 ամիս հետո ազատ է արձակվում եւ ցերկերը շարժելով գնում Գերմանիա, որտեղ եւ ինքը արդեն իր մահկանացուն է գնքում եւ մահանում։ Հիմա դուք պատկերացնում եք, որ Թեշկիլատը մահսուսա գոչված գազմագերպությունը, որ հայերենով քետ 1 հատ քիրք չի գա այդ մասին եւ դա մեր ամենամեծ ամոթն է, հա։ Իտտատի այս քերքախնի գազմագերպությունը ունեցել է 30,000 անդամ։ Պատկերացնում եք 30,000 անոնց բանակ, հա, քաղաքի սպասարկություն։ Նրանցից բացի ղեկավար պաշտոնը սպասեցնողները, քիչ առաջ որոնց բարակուլուխների լուսանագարներից դեսանք, հա, որոնք միմյանց հադուկ նշաններով էին ճանաչում միմյանին, հա, նրանք։ Ուրեմն ոչ մեկը մյուսին չգիտեր։ Դու պատկերացում ես, Խարպերտում ես, Տիգրանագերդ, Գիլիգիա, Զեյթուն միտեղ, չգիտես մյուս ով է։ Այսինքն այդ աշխանի քաղնազերծված աշխատանք են կատարել։ Եվ դրա հետ կապված երկու հատ բան մի դասեմ։ Սա այդ ժամանակ թութուն էր, չէ՞, այսպես ձալլում բան էին անում։ Թութունը պատատում էին, չէ՞, թղթի մեջ այդ սիգարետի, հա։ Ուրեմն այդ ժամանակ Անգլիայում դուպակրված թութունի թղթի բանն է, որի վրա հենց այդ իրենց լոգոն, խորհրդանիշը դուպակրված, ասում է միտեղ որտեղ որ շատ նեղի մատնվես եւ թիմացինին պետք է հայտնես, որ դու եւս դրանցից ես։ Ասում եմ, մի հատ թութունի մեջ պատատում, դալիս էր, այդ մարդը ցերկը վերցնում, սիգարետը հասկանում էր, որ դա իր եղբայրն է, հա, այսպես են հաղորդակցվել։ Սրանք մադանիներն են, սիրելներ։ Մադաններում հենց այդպես է, մարդը, երբ որ հադուկ գործողության է գնացել, Եմեն է գնացել մարդը, Բալկեսիրից կամ Անկարայից, հա, մադանին քրբանը տրած, այդտեղ գնացել է, որբեսի իրենք հասկանան, որ շեֆն է եկել եւ հրանքներով է եկած, այդ մադանին ի ցույց է դրել, այսպես ասած, իր մադին հագցրած, ուրեմն դրանք ատրիբուտներ են, որոնք վարձավես բան են։ Սա հենց այդ պատկերն է, որ Թեշկիլատը մահսուսան, այսին երիտ թուրքերի այդ քաղաքնի գազմագերպությունը իրա կորձեց։ Կարդեսն է, այդ կարդեսը մեր բնաշնչման վերացման եւ յուրականչուր գետ, որ դուք տեսնում եք այստեղ, յուրականչուր գետ։ Նրանց աշխատանքները, այդ որ ասում են շվեյցարիական ժամացույց, այդպես հետևողական, այդքան բան, այսենց նվիրված աշխատանք են կատարել, որ անպատկերացնելի է, իրոք անպատկերացնելի է։ Այդքան իրենք մի քիչ բորոդախոս բան են, որ ասում են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքնի սպասարկությունը իբրև թե Թեշկիլատը մահսուսան է իրեն օրինակ վերցրել, կամ Իսրայելի Մոսադը, դա հենց ստեղծվել է Թեշկիլատը մահսուսայի այսպես ասած պրոտոտիպի հիման վրա։ Հիմա այս կամ բանը, որ ես ձեզ ներկայացրեցի, արդեն վերջն է, ասել ենք վերջին, համբերությունը շատ չարաշահեցի։ Օսմանյան գայսրության այդ 600-ամյա պատմությունը իրոք ոչ թուրքական պատմություն է, այսինքն եթե մանգագետ խոշորացույցով
չեք գտնի այդ պատմությունը, որ իբրև թե միշտ ներգայացվում է ձեզ թուրքական, հա, չի գա նման բան, դա համեմված է, հա, այդպիսի շաղարչով է մատուցվում, եւ պատմական իրողությունը գեղձելու վարբեդացածները, հա, շշմելու իրոնք կարողացել են այդ ամբողջ մեքենան աշխատացնել իշխ իրենց, եւ դրա համար այդ որը սկսել էինք տազախոսությունը, որ այսքան ես փորձեցի ձեզ ինչ կան կարողացած օրինակներով ու մանրամասնությամբ ներկայացնել, պետք է հարցնել էլի, ովքեր են ի վերջո երիտթուրքերը, պատասխանը ես փորձեցի ձեզ տալ, շնորհակալություն ձեր ուշադրության համար. Մի կարևոր բան, ուրեմն սա ես հադուկ բերել եմ, հա, հա, ուրեմն հադուկ բան եմ բերել, որ երևի դուք պիտի զարմանաք, ուրեմն Մենախեմ Բեգին, գիտեք ով է, իսրայելի վարչապետ, ամենադաժան, 1985 թիվ, արցախյան շարժում չի գա, արցախյան հիմնախնդիր չի գա, հա, չի գան մեր ֆիդայական շարժումները, սովետի զանչատվել, անկախություն հռչակել, Ռուսաստանում Միխայել Սերգեյևիչ Գորբաչովը իշխանության է եկել, դրանից ընդամենը ամիսներ հետո մի թերթին հարցազրույց է տալիս Մենախեմ Բեգին, որտեղ շատ հստակ ասում է, Լեռնային Ղարաբաղը մեր հողն է, դա հրյաների, այսպես ասած, Էդենն է, այսինքն տրախտը, այդ որ իրենց պետք է իրենց առաջնորդի բերի. Այս հարցազրույցը շատ հետաքրքիր է, Հայաստանի Հանրապետությունում հենց այժմ իշխանությունը ունեցող Հայաստանի Հանրապետական Գուսակցության թերթում է դպագրվում, Հանրապետական թերթում, հայերենը, երբ 1985 թվականում լույս տեսած Ռուսաստանում այդ հարցազրույցը, հայտարարությունը, դրանից ուղիղ 7 տարիներ հետո, երբ որ դպագրվում է Հայաստանում, որ եւ արձագանքի չի արժանանում, պատկերացնում եք, մենք պատերազմի մեջ ենք այդ ժամանակ բոլորս լծված, մի այդ մեր փոքրիկ հայկական աշխարի մի մետր քառակուսին, հա, մեր ցանկի եւ քրդինքի եւ ամագի կինով պահպանելու, մարդուն դեռ դրանից տարիներ առաջ դրան իսրայելի եւ հրեաների սուրբող լինելու մասին հայտարարությունը անպատկերացնելի է. Հիմա ես ուզում եմ այս տասախոսությունը որպեսի ծեր բոլորին ուղեղում, հա, ընդմիշտ մնա, մի հատ օրինակ բիդամ, 1992 թիվ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներ, պատերազմի ամենաթեժ ժամանակ, ես Մարտակերտում եմ, հա, գամավոր զինվորական, ինձ գանչում են Ստեփանագերդից, գնում եմ Ստեփանագերդ, Ստեփանագերդում նայում եմ բժիշկներ առանց սահմանի գազմայերվության 8 մարդ Ֆրանսայից եկած, որոնց մեջ իմ համասարանից տասնգերս, այսինքն իմ խմբի ընկերը, Էրիկը, ում ես ճանաչում եմ գրեթե 17-18 տարեկանից, շատ մոդիկ ընկերս է, որովհետև ինքը ևս այդ քաղաքից է, Ֆրանսայի, որտեղից ես եմ, հա, հարավային Ֆրանսիայում, Մարսելի մոդիկ, հա, ասում եմ, ինչ ես գործրել այստեղ, դու եկել ես, ասում եմ, բժիշկներ առանց սահմանի չես տեսնում, ասում եմ, տեսնում եմ, բայց դու բժիշկ ես, ասում եմ, ոչ, մենք բժիշկ չենք, ինչ եք ման գալիս այստեղ, ինձ համար եք արել այստեղ, ասում եմ, ես լսեցի, որ այստեղ ես դրա համար գարոդից եկա, ուրեմն Էրիկը իմ շատ մոդիկ ընկերն եղել, շատ մոդիկից եմ ճանաչում ես Էրիկին, ուրեմն երբ որ այդ անհետ այդ Սիլիվիլին ավարտվեց, ինձի քաշեց մի կողմ, ասեց, լսի Սարգիս, դուք այս պատերազմում դանուլ եք տալու, ասի ինչպես, ասեց, այս ամբողջ բանը, ջիկը որ դուք տապում եք, արյուն, քրդինք, բան, Ղարաբաղը ձերը չի լինելու, կորցնելու եք, 92 թիվ սեպտեմբեր-օկտեմբեր, ասում եմ, ինչի համար, ասում եմ, քանի որ մենք ենք այստեղ, ասի, այսինքն, ասեց, մենք այստեղ ենք, չէ, ճիշտ մեր նման տիպեր նաև այդտեղ են, ասի, այդտեղ որտեղ, ասում եմ, հիմա մեր նման մարդիկ ազերբայջանցիների կողմից են հանդես գալիս այդտեղ, եւսի հանուն ինչու, դա տարիներ հետո հասկացա, որ հանուն Մենախեմ Բեգինի, ուրեմն իրենց ներկայությունը այստեղ եւ այնտեղ միայն մի բանի համար էր ծառայում, ես շշմած էի, այդ 8 հոկանոց խումբից ոչ մեկը չլինի փուշկուր, ոչ մեկը չլինի բժիշկ, բայց լինեն այստեղ, ու ես, երբ որ արդեն ուզում էի ցտեսություն ասել, հա, ուազ պիտի մտնեինք, ռազմական կարդեսներ գա, գիտեք, այդ մեր տարածքի հետ կապված ռուսերեն դվակրված, ասենց ձալլված բան փոշի մեջ կորած, էդի դեսավ,
Ասես ես կարդեսին տուն երևի ծանոթ է սա, ասես մինչև մեր այստեղ կալը, մենք նման կարդեսների վրա երեկ ես ամիս աշխատել ենք, ասես ես Լեռնային Ղարաբաղի յուրաքանչյուր գետի մասին գիտեմ շատ ավելին, քան տուն կարող ես այստեղ ընդմիշտ ապրելով իմանալ, ուրեմն մարդիկ պատերազմի հետ տոհո բոհո ժամանակ եկել են Հայաստան, հասել են Արցախ, գնացել են Ադրբեջան և երևի թե ամենուր, որովհետև այդտեղ իրենց հետապնդելիք շահը կա։ Հիմա ես ուզում եմ ինքս ինձ հարց տալ. Եթե այս կամ բանը լինելուց հետո, այս կամ բանից հետո մենք Արցախյան հաղթանակից հետո pedagogական, այսպես ասած, դխմար այսօրվա իրավիճակը, Արցախում միայն զարամյալ տարիքի կամ փոքր երեխաների մանգասակ տարիքի երեխաների շատ քիչ ազգապնակության իրավիճակով, հա, ազատագրված դարասները մեր լավագույն սերունդի արյան քնով ցերկ բերումը, այս կան հեշտ է դրվում, որ մենք չենք կարողանում հասկանալ ում հետ գործ ունենք, որ սա ուր է դանում, ուր գդանի, 100 տարին հերիք եթե չի այս ամբողջ հասկանալու, դուք չկարծեք, որ 200 տարին է հերիքելու, մենք չենք ծկի այսպես, Հայաստան առանց հայերի, այդ գենտանի որ ասել է դարներ աճ, իրակործում է, Եվ այդ իրակորձման ժամանակ ես ձեզ ցույց տվի, գան շահերի փախում, նրանք, ովքեր շատ լավ գիտակցում են իրենց շահը և գիտեն ինչ անել այդ շահին հասնելու համար, և մենք, որը անհասկանալի, երևի անմեղսունակ, չենք գիտակցում մեր շահերը և չենք անում այդ ինչ պիտի անենք, մեզնից յուրականչյուրի մասին է խոսքը, 100-րդ տարելիցը ինձ թվում է, սա ասեցի այդ ինչու ցեղասպանություն թեմայով առաջին դասախոսությունը, որ դեղի ունենում, Յուրաքանչյուր ամիս մենք այստեղ այս տալիճում գզարկացնենք այս ամբողջը շատ ավելի մանրամասնորեն, շատ ավելի վավերագրական և փաստագրական նյութերով և սա պետք է քննարկվի, հասկանում եք, չի կարող նման բան լինի։ Պետական միավոր Հայաստանի Հանրապետությունում ինձ կաչածանոթ մտավորականությունը, հա, լրելյան դստում է այս ամբողջը և չի բարձրացնում։ Ի բադի մեր զանգվածային լրատվամիջոցներից երկուսին ես պիտի ասեմ, դա Ուրեմն սա առավոտ օրաթերթն է, ձեր բոլորին հայտնի, իմ Նարեկացի արվեստի միության բոլոր դասախոսությունները, խոսքը 15 դասախոսության է վերաբերվում, հայերն իրենց բնորանում ցեղասպանությունից հետո, շարք դպակրում է, և այդ գործի համար ես իմ հարգանքից դուրս եմ ուզում հատուցել ձեզ այսօր մեր մեջ ներկա Տիգին Գոհար Արշակյանին, ինքն է քրարում, որովհետև ես ամբողջը պատմում եմ, բայց քրի առած նյութ չի գա, Ուրեմն ես ձեզ խնդրում եմ յուրաքանչյուր երեքշաբթի օրը առավոտ թերթում այստեղի դասախոսությունները լույս են տեսնում և դա իր վեբ կայքեչում կա, իսկ երկրորդը իրադես դե ֆակտո թերթն է, որին ես ծանոթ չէի, զանգահարեցին, հանդիպեցին, ասեցին մեր լրագրողները եղել են ձեր դասախոսություններում, ուզում ենք ինչու ցեղասպանություն թեմայով բան հարցազրույց տպագրել գլնի, ուրեմն իմացեք, որ հունվար ամսվա երկրորդ շաբաթից իրադես դե ֆակտոն, որ երորդ թերթ է, բազմազար ընդերցողներ ունի, թե իր դպագիր ուրբաթորիա համարներում 16 էջից է պահականում, թե վեբ կայքեչում դեղատրում է այդ նյութը, հարցազրույցը, և դա հետաքրքրություն է առաջացրել բավականին, նաև համացանցում, որովհետև ասվում է, բարձրացնում է այդ բաները, որ չի ասվում, հասկանում եք, մենք չենք կարող, 1.5 միլիոնից ավելի անմեղ զոհի, այսպես ասած, հիշադակը արևլուրի ենթակադարձնել, հայրենազուրկ լինելու հանգամանքը մեր աչքի առաջ, մեր հայրենիքին Թուրքիա անվանել, Քուրդիստան անվանել, հասկանում եք, այսինքն 21-րդ դարը այդքան շատ գործիք ունի, հա, այդքան շատ տեխնոլոգիայով զարգացած դար է, որ պիտի որ այս դարի հայը իր բարդականությունը, հա, գադարի, դա միակ ձևն է, հա, թիմադրելու, ընդդիմանալու այս ամբողջ բանին, հակառակ դեպքում, այսպես ասած, մենք կդառնանք շատ դժբախտաբար մի ժամանակվա աշխարհակալ պետությունը, գտարնանք որտեղ հաց այդտեղ գած անասնական փնասներով, հա, ինչ-որ իր գոյությունը քարշ տվող մի անհասկանալի էակի, այսքան, ես պարզապես գոչ եմ անում ձեր բոլորին, հա, այս, այսպես ասած, ճշմարտության բարձրաձայնմանը սադար կանգնել, դրան աջակցել, ինչքան հնարավոր է,
Սա դարաձել, եթե հնարավոր է երկրով մեկ, ինչու՞ չէ, մեր երկրի սահմաններից դուրս, որտեղ հայություն կա, հա, եւ խիզախ լինել նայել ճշմարտության աչքերի մեջ, հա, միակ ցևն է։ Այդ որ ասեցի, ախտորոշումը շատ կարևոր բան է։ Մենք այս հիվանդ վիճակից չենք դուրս գա, մինչև այդ ախտորոշման չհասնենք։ Այսքան։ Հիմա ես առաջին տասախոսին ասեցի, Սավիդի զարգացվի եկող ամիս, մյուս ամիս եւ մինչև դարվա վերջ 2015-ին, էլի այստեղ դրա համար շատ պիտի խնդրեի նաեւ թուք ներկաներդ մասնագից դառնաք, քննարկեք այս ամփոխչը, հա, թե հիմա թե ընդհանրապես եւ նաեւ դարաձեք, որովհետեւ ի վերջո մենք հասկանանք էլի մարդ էակը, բանական էակը եւ մտածելու ընդունակություն պիտի ունենանք, եթե մտածող մարդիկ մեր ազգի մտավորական հատվածը չանի այդ, ոչ ոք մեր դեղը չի անելու, այսքան։